Миллионы людей находятся на карантине, но искать романтические отношения они не прекращают. Многие популярные приложения для знакомств, вроде Tinder, Bumble и Coffee Meets Bagel, заявили, что с середины марта активность их пользователей увеличилась более чем на 20%. Tinder даже отменил свои платные функции. Теперь искать партнера можно бесплатно во всех городах мира, а не только в пределах своего местонахождения, как это было раньше. Поэтому теперь большие расстояния не преграда для новых встреч, пусть и по видеосвязи. И хотя знакомства в сети практиковались с момента появления интернета, что такое виртуальное первое свидание, многие узнают только сейчас. Свидание было очень неформальным. Мы долго обсуждали, как его провести. Я предложил встретиться за коктейлями по FaceTime. Она согласилась, а потом спросила, можно ли на свидание появиться в спортивных штанах. Я ответил, что сам за последние 3 недели ничего другого не носил. Это было очень смешно. Это было наше первое свидание, и вдруг в кадре появилась ее мама. Я спросил, ты что, решила привести маму на нашу первую встречу? Вино и ужин – не единственный вариант для онлайн-свидания. Пользователи рассказывают, что видеовстречи со своими потенциальными возлюбленными устраивают и выбирая продукты в супермаркетах, и во время готовки на кухне, и даже играя в онлайн-игры. Создатели приложений, в свою очередь, делятся советами по поводу удачного рандеву в интернете. Вам может казаться, что на первом виртуальном свидании надо как-то по-особенному себя вести, но здесь работают те же самые правила, что и на обычном первом свидании. Вы хотите произвести хорошее впечатление, поэтому постарайтесь хорошо выглядеть и создать легкую атмосферу на свидании. Пожалуй, главное отличие виртуальных встреч – это технический момент. Заранее проверьте, как вы выглядите и звучите на камере, чтобы во время свидания вы чувствовали себя комфортно и уверенно. А вот долго готовиться к светской беседе с незнакомцем теперь не приходится. Коронавирус стал общей темой для всех. Редко бывает, чтобы люди, находящиеся в разных частях Земли, обсуждали одно и то же. Сейчас это COVID-19. Сейчас всем хочется общения. Поэтому первое сообщение миллионов людей по всему миру – это «Привет, как ты справляешься с карантином?» В новой реальности, где живые встречи пока невозможны, а новые отношения могут существовать только с пометкой онлайн, есть и свои плюсы. У нас появилось больше времени, и этим стоит воспользоваться, чтобы не спеша все обдумать. Я верю, что такой замедленный ритм свиданий поможет быстрее обрести более прочную связь, которую вы, возможно, ищете. Я надеюсь, что нынешняя ситуация приведет именно к таким переменам. С каждым днем карантина онлайн-свидания становятся все проще и доступнее. Tinder и аналогичные платформы активно работают над расширением функциональности своих приложений. Правда, даже несмотря на самые последние обновления в посткоронавирусном мире, основой личных отношений такой формат вряд ли станет. Карина Бафраджан, Анатолий Кашенко. Настоящее время. Америка. Ну, нахиларач. Ескертет, амболчет, фильмден болчет. Амазан кемет фильмие. Это репортаж. Петкасен, вор, ес амарумен, вор, вор, схал банка, эт онлайн хандипомлери. Вот это амбурча симуляция, как симулякра еварен. Я кану силяйн хандипума чикару бринги онлайн. Самик. Есть дыра амара, сэнкте, вырушайте вот из нахабан версне, хуванес туманяны хоскере. Хуванес туманяны, я вот допросаканы, я спасибо банагеру. Те кам дасэ, кам наэсэ. Кешта. Има дасэ чка, боч, Абар депроснерюм, ոչ համացարաններում. Ուրեմն նայևներ չկա, ճիշտ է. Դա շատ կարևոր է, որովհետև եթե մենք նայում ենք ժամանակակից կամ ոնց են ասում, բուրժուական սիրո պատմությունը, ժամանակակից սերը, ոնց ասեմ, գյուղում չի ծնվում, այլ իր համար գոյություն ունեն տեղեր, այդ տեղեր կոչվում են անհրային տեղեր. Public space image. Որովհետև օրինակ ասենք թե հետամնաց ֆեոդալական սերը, ոնց որ հետամնաց իմ ասել մեր ընկեր Արմանը, որ
հետամնացման էր կան ես պիտի ասեմ ձեզ որ օրինակ ասենք կան օրինակ ժամանակակից լավ տեղեր չէ սրճարաններ լինի կինոներ լինի թատրոններ լինի նույն իհարկե պարահրապարակներ լինեն եւ ես կարծում եմ որ այդ տեղը շատ կարևոր նշանակություն ունի սիրո համար որովհետեւ տեղը ինքը որոշում է թե ինչպեսին կլինի ասենք սիրային հարաբերությունների տրամաբանությունը կլինի բուրժուական թե ֆյոդալական եւ այդ առումով ես կարծում եմ որ կորոնավիրուսը առաջին հերթին մեծ վնասացրեց սիրո որովհետեւ ասենք այդ օնլայն լրացումները չէ ասենք օնլայն հանդիպումները դեռ պիտի լրացում լինեն այլ ոչ թե հիմնական ինչ-որ տեքստ հարկավոր է օրինակ մարդու հետ հանդիպել չեմ սրճարանում թե ռեստորանում կամ միասին կինո գնալ ինչու որովհետեւ ինքնին այդ ինչն է նու նախորդ սկսենք բայց որ սիրո մեջ ամենա կարևոր բանը հանդիպումն է ալան լավն ասում է սերի իրադարձությունը քանի որ հանդիպում է եւ մարդը հանդիպում այն ժամանակ ասենք մեծ փոփոխություններ է ակրել բայց ալան բաժին չի նշում որ օրինակ ասենք շատ կարևորը նաեւ հանդիպման տերը որ անպայման ասենք բուրժական չգիտեմ բուրժական բառը սիրեցի որ անպայման պետք է այդ հանդիպումը լինի հանրային վայրում այսինքն ոնց ասեմ ձեզ որպես այդպես հայկական սիրո օրինակ ծերս գաղտնի թող մնա բայց եթե դուք հանդիպում եք կինոյում կամ ասենք սրճարանում կամ ռեստորանում կամ սիրահարների այգում դա երբեք չի կարող ասել որ ծեր գաղտնի ամանը հիմա ինչն է ինձ բանանում անհանգստացնում կորոնավիրուսի ժամանակ սիրային հանդիպումները կորցնում են իրենց public բնույթը եւ դառնում են հուսանաշոտի ասը ծեր գաղտնի թող մնա իմ մամա շատ կարևոր է օրինակ ասենք թե այդ Թումանյանի կամ մյուսների նշած բա ասենք ուսանողական միջավայրը դպրոցական միջավայրը որպես սիրային զգացումների ձևավորման տեղ եւ ես կարծում եմ որ օրինակ առաջին հերթին իհարկե կարելի է ընդհանուր դեպով ասել չէ որ հանրային վայրերի փակվելու հետ միասին անհետացան ոչ մի ֆուտբոլասերները կամ համերգները անհետացան կամ ասենք Արտլաբ Երևանի համակրողները եւ այլն բայց նաեւ անհետանում են այդ տեսակ սիրահարների այգիներ ասեմ տեղեր ասեմ հա եւ իմ իդեան կարանում է հետեւելը որ կորոնավիրուսը անցյալ անգամ մեր հաղորդումներից մեկում, մեր հանդիպումներից մեկում ասացինք, որ ինքը ծանրամատավարությունների տեսություն, ինչու գաղտնիության զգացողություն։ Կարծես թե մարդիկ, որոնք առաջ բաց էին եւ կարող էին գնալ հանրային վայրեր, չէ՞ ասենք հանրային վայրում նստել իրենց հետ աղջկա հետ, գրկել նրան հանրային վայրում։ Հիմա այդ բոլորը անում են, ասենք, գիտեմ ինտերնետում այսինքն տամուշը փակ ու գաղտնի մինչեր երևույթ է դառնում, որ իմ կարծիքով ասենք շատ մարդիկ են գրել բանի մասին, թե սերը կորոնավիրուսի ժամանակ եւ ասել են, որ օյ հիմա սերը քանի որ այդպես ոչ ասած մարդիկ ավելի մենակ են մնացել, գնա ավելի ինտիմ կդառնան, ավելի խորը կդառնան եւ այլն։ Ну, ին ներածական խոսքում նաև ուզում եմ ասել, որ մի շատ լավ ռեպորտաժ եղավ։ Ուրեմն ֆրանսիացի դրամարտու եւ բելգիացի թոշակառու կնոջ հանդիպման մասին դա շատ ուզիչ էր։ Ուրեմն սահմանը փակա բելգիայի եւ ֆրանսիայի։ Որը իհեք չեն կարող սահմանը հասնել։ Բայց այդ
Франция, Бельгия, Саламан, Котя, тело, мя пайта. Если бы никто не стал пайти никому, мя сам стал пайти мя скому. Аси туша каротинный, я сляться, я марко, зайта, сальком, берем, мя стал аси течки, да, гарджура, берем, я витерю, амар. Есть ничего амаре массу. Нахаварач, вот если чисто хосинг сирио массу, я скажу, сирио меч, сидят и аки физикакан неркаюцюна, кам, чекайте, мэли, физикакан гоюцюна, он саман мэс нашана коцюна. Оротев, ес Рэмбои тезы касэн, хаслена орина касэн, мэн чин кэзгэм, ора апромэк. Оротев, дэ апромэк, нон цасэн бэс. Ну, тэрвэлу лосанке. Бат сирио мэч, мы кажется, что из кумек мы говорим, я искакан, амбуктучан меч. У эт амбуктучан амар, что фазан скале ура, сейчас я ки, кенерекели, коронавирус, захелит. Что скале ура, сейчас я ки физикакан не кайтсю. Это чилино, вот орена касанг, вот касанг кес, Алан Бадин нашума, физика канцера эгоистакана, айсикан, ду ко хачуйки хетес. Бат сиру жамана, кэчэ пэччи, воротэв, ду хасканнэс, вор ком димат, ду сиря арвэлэс уриш марту. Вор ко димат отар март, уриш марта. Воште, асэн, шатэрэ, орнэк, асэн, сиря арвэчан жамана, касмэн, ач сиря арвэкэн кэрдэн. Вот и все арочуны, вот что мартканс бананом. Айт, мин писин, сгад лучан арача дену, горы, да он сасам дес. Вот и данке лучунчи, данчур авели хора ванна, ефорду эмписи, эмпес мотикес марту, эмпес мотикес марту. Рунцур, он как-то март мотикали, но март он дивера. Есть для амаре массом, вот, айт сирио порца, коронавирус и амаре, мамар порца кара амбисану. Айт, жам на какие сирио сгацу лучу, но вору, мот лапы сирку хару, и смутаре арачкам, микичавали уша, айт на бервера, че? Որում դրայդ մեկտեղ հայտնաբերել ուրիշ տեսակի սերի է, որինակ ասենք թե ռոմանտիկ սեր եք ասում, ժամնակը կրիսել, դա ռոմանտիկ սեր է, հա, ռոմանտիկ դա շորտյանում էինք հայտնաբերել, բայց նաև ասենք ռոմանտիկներ հայտնագործությունը, որ ամեն մեկս պետք է անի, և դա կապած են բաներ, որ որնակ ես ծանոտներ ունեմ, որ շատ են տարապում, որ չեն կարվանան սիրահարվել։ Եվ որ իրանք չեն կարվանան սիրահարվել։ Իրանք մտարծում են, որ որնակ Ուչի ես մարդկային իմ ոգին ինքան լավը չի, որ նկ չեմ կարող եմ սիրահարվել, կամ վախենում եմ սիրահարվել, ու հիմա ասենք դրան էլ պրյուս գալիսը կորոնավիրուսը, ինգին հանգիս կանք վախենակ ու չի սիրահարվել, սա էլ իմ հիմնական թեզիսը, ու ես ուզում եմ նիշել նաև լարուշ Ֆուկոյի խոսքը, լարուշ Ֆուկոն ասում եմ, եթե չեք սիրում, չեք էլ սիրում սիրո մասի խոսքել։ Հա, կամ կարելի ասել, եվ որ սիրում եք, սկսում եք շատ խոսել սիրում մասի։ Հա, դրա համար ես սոմենակ Եթե սկսենք շատ խոսել սիրո մասին, ու համայնան դեպս
кузинах сіля Арвель в шахмати капагаю. Треба було навчатком маснати ось кнаркмана, а є перформанс. Перформанс? А, серйозно, це перформанс. Вот ist ja der Schaunacke. Aye. Arman has from. In seiner Lesung, ma wer? Ja, Lesung. Oh, ինչ լավ է։ Ես նոր ծրագիր եմ գցել նոթբուքի մեջ, ոնց որ թե լավ է աշխատի։ Ուրախ եմ, ուրեմն ես մի քիչ ավելի հեռվից եմ ուզում սկսել սոցիալիստական, ուրեմն փորձից, սովետական միության, որը ամեն ինչ վերահսկում էր, հիշում եք։ Շատ էր ուզում վերահսկել, եւ ես դեռ պատանի ժամանակ իմանալով թե ինչ տիպի երկիր է, որ ամենտեղ տենց շուչոկներ են, ամեն ինչ պատերն էլ ուրեմն լսում են, հետո նաև այո, լսվում ա, ուրեմն նաև, որովհետև գիտեք, ասենք Հովհաննես Թումանյանի ամբողջ արխիվը, նամակները, Նիցշեի, ասենք միտեղ մի բան ա գրել թղթի վրա, ունչապես արվեստագետների նկատմամբ այդ ուժեղ, հա, հսկողությունը, թե ինչ են արել, որ պահին ինչ են, ուր են գնացել, այսինքն միանգամից ինձ համար պարզ էր, որ մեր կյանքը միշտ public-ը լինել, ու լավ հիշում եմ Քիքի հետ, որ խոսում ենք երրորդ հարկի այդ սկիզբը, որ ուզում ենք սարքենք երրորդ հարկ, մենք այստեղ է պայմանավորվել ենք, որ ոչ մի գաղտնի բան չպիտի լինի, եւ նույնիսկ եթե ասենք մի փոքր բան ենք գրում, դինենց գրենք, որ դա հետո ասենք պատմության գրքի մեջ եթե դնեն, հա, ուրեմն դա ոնց որ մեզ դուր գա, որ մենք տենց են պատկերացնում, այսինքն եւ այդ, որ կորոնավիրուսի հետ կապված նաեւ ասում եմ, որ իբր չիպեր պիտի դնեն եւ բոլոր մարդկանց նույնիսկ գաղտնի մտքերը պիտի, հա, իմանան, դա ուրեմն մի բան է, որ այսինքն հենց սկզբից էլ պետք է լիներ մարդկանց մոտ, այսինքն հատկապես սոցիալիստական երկրներում ապրած մարդը շատ լավ պիտի իմանա, որ ընդհանրապես գաղտնիք չկա, միգուցե դա գալիս է միջնադարյան այդ պատկերացումից, որ Աստված ամեն ինչ տեսնում է, բայց մյուս կողմից նաև, որ մարդը ուզում է ինքը լավ է երևալ, հիմա այս ֆիլմի մեջ, որ ցույց տվեց մեզ Ջավեն Վարդանը, կար տենց բան, որ ասում է սկզբից դուք լավ հագնվեք եւ այլն, ու միշտ է խոսալու մի բան կա, դրան գումար եք նաեւ, որ ասում են անձնական բոլոր տվյալները մի խոսքով հասանելի է, այսօ ցանցերը ընդհանրապես գաղտնիություն չեն պահում, այդ առումով ես Ջալոյանի հետ համաձայն չեմ, որ ինքը ասում է, որ դառնում է գաղտնի սերը, հա, ոնց որ այդ երկիչի մոտ սերը ստո գաղտնի մնա, ես ենթադրում եմ, որ այլևս նման բան չկա, եւ դա նույնիսկ լավ է, այսինքն հիմա ամեն մարդ կարող է ուզեն լինել այնպիսին, ինչպես իր պատկերացած իդեալն է, թեկուզ ասենք թե դա չհամընկնի շատ իրականությանը, որովհետեւ այն ամենայնիվ ռեալ հանդիպում չի լինելու, չէ, կորոնավիրուսի պատճառով այդ հանդիպումների մեջ ուրեմն արհեստական կարող ես ինքդ քեզ խմբագրել կամ չգիտեմ ինչ անել, այնտեղ բաներ ավելացնել, ինչ ա կոչվում, այդ գիֆտեր, չգիտեմ ինչ, գույները փոխել եւ այլն, եւ այլն, այսինքն ստեղծագործական այդ առումով, ուրեմն հիմնական միտքը, որը Վարդան ասես, թե public տեղերում հանդիպումը այգիներում ավելի ուրեմն հանրային էր, քան սոցցանցերում, ես համաձայն չեմ, կարծում եմ, որ չէ, սոցցանցերը նույն ձևի այգիներ են, որտեղ մարդիկ բոլորի աչքի առաջ իրար սեր են բացատրում կամ իրանք իրանց երևակայությամբ այդ իդեալական գեղեցիկն են ուզում լինեն, այդ առումով հակառակը, Վարդան, լավ, այսքանն է ուզում։ Ну, Арманի հետ, քանի որ Արմանը վիճել, բարձր որ պիտի պաշտպանեմ տեսակետը, դա ակնհայտ է,
Նախ առաջ ես պետք է ասեմ, որ Արման ջան, ես երկի ասեմ, թե ցենս կարոտակ ունեմ բուրժուական այդ ոգու նկատմամբ, որ հիմա չկա, ես չեմ համարում, որ հիմա բուրժուական հասարակությունները գոյություն ունի, այդ բուրժուաները ոնց որ բան ունեն, էլ ցենս դինոզավրեր լինեն նախին դարաշրջանից ամ մեկ. Երկրորդը, ես խոսում եմ publicity-ի մասին, դու խոսում ես transparency-ի մասին. Ցավոք սրտի այսպես է, որ transparency-ն եւ publicity-ն լավ տարբեր բաներ են։ Իմ կարծիքով։ Ուրեմն սա իմ առաջինն է։ Երկրորդը, օրինակ, ես կուզենայի Արման հիշեցնել սովետական հայտի անեկդոտը։ Ինչ եք մտածում, օրինակ, ասենք, պատերազմի մասին։ Իմ կարծիքը համակնում է, ասենք, կետկոմի կարծիքի հետ, ինչ եք մտածում այս բանի մասին, լրիվ համակնում է կետկոմի, իսկ այս ինչ եք մտածում այս մյուս բանի մասին, լրիվ համակնում է կետկոմի, իսկ այս մյուս սեփական կարծիք ունեմ, ասում հա ունեմ, բայց դրա հետ համաձայն չեմ։ Հիմա չիպավորումը իսկապես կարծոյի ժամանակ, ես դեռ պետք է ասեմ, հա, որտեղ մարդիկ մի կարծիք ունեին, բայց համաձայն մեկ ուրիշ կարծիքի հետ, սա իմ կարծիքով, ասենք թե այդ publicity եւ transparency եւ տարբերության մասին ախոսում, որ բուժաշեն իհարկե ասենք թե ես կուզենայի խոսակցություն շարունակեի այդ բանի առումով, որ օրինակ ասենք չշփոթենք համայնքայնությունը, ոչ transparency է, ոչ էլ publicity է, չէ՞, օրինակ ասենք ես չեմ կարող ասենք ինչ որ մի աղջկա այդ ընկերություն աններ, չէ, եթե ընկերներից կամ ազգականից հավանություն չեն տալի, սա կոչվում է համանկային մոտեցում, խրճկա, բայց publicity-ն ոնց ասենք ես, եթե դա ինքան բանն է, որ դու ընտրություն ես անում եւ անսահմանափակ մարդիկ են կոնտրոլյուն հավանություն տալի, ես դա կարծում եմ շատ կարեւոր հանգամանք է, որովհետեւ ազատ ընտրություն ոնց կարելի է համարել, եւ որ ընկերս հավանել այդ աղջիկան, որ ինքը դեման կգա, դա ազատ ընտրություն չեն կարող ասել, ճիշտ է, բայց ես չեմ կարծում տրանսպարենսին էլ ասենք, թե ազատ ընտրության տեղը դուր տալի, publicity-ն իմ կարծիքով ինքը ապահովում է ասենք այդ ազատ ընտրության զգացողությունը, սերը ժամանակակից բուրժուական սերը, որ նկատի ունեմ, ինքը միշտ հիմնված է ազատ ընտրության վրա, այսինքն ինքը միշտ հիմնված է publicity-ի վրա, այլ ոչ թե մի կողմից ասենք այդ transparent system-ի վրա, որ հիմնված է like-եր, մարկեր, բանմա, բայց հիմնված չին այդ, որ համայնքը պետք է համաձայնություն տա այս աղջկայական գաղթը, չէ, կնարկելի որ ասում եմ, ոչ, ես կարծում եմ, որ այո, համաձայն եմ ագամբենի ալարմիզմի հետ, որ իսկապես վտանգներ կան, որ իսկապես շատ հնարավոր է, որ մենք ազատությունները կորցնենք, էլեմենտար ազատությունները, այսինքն գիտեմ էլի, հանրային կյանք ունենալու, որովհետև ես իր այդ համաձայն եմ, որ օնլայն կյանքը դա հանրային կյանք չի, օնլայն ֆուտբոլն այլ է, չէ, դատարկ ստադիոններում եւ այլն եւ այլն, դա ֆուտբոլն այլ չի, որը ֆուտբոլն այլ ու միա ձերկը, կինոն չպետք է նստես ինտերնետով նայես, պետք է գնաս կինոթատրով, չգիտեմ, ներկայացում չպետք է նայես, ես իմ իր ձևով, պետք է գնաս նայես դերասանների խաղին, դրանք ոնց ասեմ, դրանք շատ կարևոր են ու իմ համար կարևոր են, որովհետև ասենք թատրոնում դերասանը քո առաջ ներկա է, քո առաջ ինքը անում է մի բան, որը այնպես կարող է անի վաղներ, բայց ուրիշ ձևով կանի, այդ ներկայությունը շատ ուժեղ զգացողություն է տալիս, քո գոյության զգացողություն է տալիս, դրա համար համարում եմ, որ որ ցուցասեմ էլի, օնլայն կյանքը դա
իսկական գոյություն չի։ Դրա համար չեմ համաձայնի Արմանի հետ։ Ոնց իսկական չի։ Ես իրեք տարը Ինչի դու կարաս Facebook-ի դերը հանես այդ հեղափոխությունից։ Իսկ դու կարող ես ասենք թե մարդկանց ներկայության դերը հանես այդ հեղափոխությունից։ Ես չէ, հա կադրի, բայց մենք ապլիկացիան հիմնական է շփոթել։ Մարեք։ Բանա, Վարդան, ճիշտի ասած, շատ եմ հավանում բանի վրա, որ դրել ենք հրավերի վրա, էլի որ մենք բան վերա գնահատենք էլի, նա կհանգեցնի ֆիզիկական մտերմության վերա գնահատման այդ օնլայնը, ճիշտ է, իսկ ինքը բան չի, պարզ է, չես փոխի օնլայն իրականի հետ, բայց կարաս վերա գնահատես էլ այդ այդ իմաստով ես լավ համաձայն եմ ճիշտի հետ էլի, շատ լավ է դրել։ Ինչ եմ ուզում ասել, որ մի քիչ իմ համար բաներ, որ սիրո մասին խոսելիս, չգիտես ինչի, խոսում ենք անպայման, ասենք, այսինքն ես չեմ բանանում, ասենք խոսում ենք սիրո մասին սիրահարվածության տեսանկյունից, թե ավելի լայն ասպեկտով ենք վերցնում սիրո գաղափարը, ասենք հույները առնվազն 4 տեսակ, 4 ուրեմն բան ունեին, բնորոշում ունեին սիրո համար, բայց այդ ամբողջը, երբ որ թարգմանում ենք հայերեն, թարգմանվում է սեր, եւ երևի դրանից ոչ մեկը սիրահարվածությունը չէր, որտեղ ասենք հոգեբանության մեջ սիրահարվածությունը բնորոշվում է որպես հիստերիա։ Բայց շատ կարևոր է իմ համար դիտարկել, էլի ասենք, օրինակ Վարդանն անդրադարձավ այդ հարցին, պաբլիկության հարցին, որը իտալացի փիլիսոփակա Ռոբերտո Էսպոզիտոն միաց շատ լավ բան ուներ, փոքրիկ վերլուծություն հենց կորոնավիրուսի հետ կապված, որ մեր կյանքը… Այդ բանի հետ մի խաղա, ինքը չխչխկում է, չես լիքի… Հա, լավ, որ մեր կյանքը ոչ միայն, ասենք, բիոլոգիական մեր կյանքն է, այլ նաև գոյություն ունի երկրորդ կյանքը, որը մենք սահմանում ենք, մենք ուչիրիջդայեմ, հա, կառուցում ենք այդ կյանքը, դա սոցիալական կյանքն է, եւ ռուսի պայմաններում, երբ որ մենք ստիպված ենք… Հատկություն, ուրեմն նայել քո դիմացինի աչքերով իրականության։ Չգիտեմ, կարողացա, ասենք, մի քիչ ընդլայնել էլի այս թեման, սիրահարվածությունից մտնել ավելի սոցիալական, երբ որ սերը դառնում ավելի քաղաքական, այդպես ձևակերպել։ Լսվում է իմ մոտ։ Իմ մոտ ինտերնետը մի մոմենտ կորավ, գնաց նորից հետ եկավ, դեմ ինչ շատ։ Արդ, բոլորի մոտ է էլ, Գագիկ, խոսքդ կիսատ մնաց, կարծես մասը կորավ։ Հա, ինչ ուզում եմ ասեմ, ես չգիտեմ ուր էի հասել, բայց ուզում եմ բան ասել, որ ես փորձեմ մի քիչ ընդլայնել այս թեման սիրո, սիրահարվածության ու էրոսի ասպեկտից, անցնել մի քիչ քաղաքական սիրո դրսևորմանը, երբ որ
չեմ հիշում ձևակերպումն է, երբ որ դու սիրում ես այն ժամանակ, երբ որ կարողանում ես դիմացինի աչքերով նայել իրականությանը։ Այս տեսանկյունից, հա, եւ չգիտեմ, այդ ուրեմն երբ որ խոսում էի մեր կյանքը կազմակերպելու մասին, այդ լսվեց, հա, այդ պահը, որ բիոլոգիական կյանքից բացի մենք ունենք երկրորդ կյանքը, որը մենք ինքներս սահմանում ենք, եւ որ վտանգի տակ է դրված հենց այս վիրուսի պայմաններում այդ կյանքը, որը մեկուսացնում է մեզ բոլորիս, եւ ասենք լուրջ խնդիր է առաջանում, մենք պետք է կարողանանք նորից վերակազմակերպել, նորից կարողանանք, որովհետեւ հիմա ասենք ի՞նչն է մեզ միացնում, է առանձնացվածությունը, իզոլացիան։ Եվ այստեղ լիքը հարցեր են առաջանում, ասենք որն է սիրո դրսևորում է, երբ որ դու գնահատելով այն մարդկանց, ովքեր որ ասենք կլինիկաներում օր ու գիշեր պայքարում են ուրիշների առողջության համար, եւ դու իզոլացվում ես, որպեսի վանանես, չբարտացնես իրենց կյանքը ավելի, ու կամ ասենք փորձես կանխել այդ ամեն ինչը, եւ մյուս կողմից չվարակես այն մյուս մարդկանց, որոնք ռիսկի խմբում են, եւ ասենք մի փոքր, ասենք, բան կարող էր վտանգավոր դառնալ իրենց կյանքի համար։ Ես ուզում եմ ավելի լայնացնեմ թեման, մենք մտածենք մեր վարկագծի հնարավորությունների եւ այս տեսակ սիրո դրսևորումների մասին նույնպես։ Այսքան, չգիտեմ ոնց։ Լավ, ես կարող եմ բան անել, հա։ Ես կարծում եմ, որ կարող եմ խոսել։ Ես շատ եմ ուզում, օրինակ, այդ որ նշվեց, ասենք Մարկեսի անունը տրվեց և Բոկաչոյի անունը տրվեց, Մարկեսի մոտ, գիտեք, որպեսի սերարները կարողանան սերանել, ինք բարձրացնեն խոլերայի դրոշը, բայց այդ խոլերայի դրոշը բարձրացնել ինձ համար բանն է, ճգտագրական նշանակությունն է ունենում։ Իրենք մեկուսանում են, որպեսի սերան են, բայց նաև մի ձեռքում են, որ հասարակություն իրենց հետ կապվում է։ Դա շատ կարևոր է, շատ կարևոր փոխաբերություն եմ համարում մեր համար, հա, մեկուսացանք, եւ այդ մեկուսացությունը կարող է սիրո համար լավ լինի։ Բայց դանը, Մարկես նշումա, այդ իրակրքի մեջ, իրա վեպի մեջ, հետ գալ չկա։ Ես է եզում այդ վերջը հիշացնեի, խալարայը ու բանը, վիրուսի առաջան։ Համար, Գագուջեմ, կո միտքը, ասենք, օպտիմիստականն է, բայց ես չեմ հավատում, որ մենք կարողանանք հետ գալ։ Բայց ես ուրիշ բան եմ ուզում ասում, սիրահարները, որ հնարավորությունը ստանում համաճարակի ժամանակ ինքնամեկուսանալու, իրար հետ լինելու, հավերժ լինելու, հավերժացնելու իրանց սերը մեկուսացված, իմաստը չեն ունենա հետ վերադառնալ։ Ասել Մարկեսի մոտ կամերայի դրոշը բարձրացնելով ու նավով գնում է գնալով դեպի անակից։ Վարդան, ես հետ վերադարձի մասին չեմ ասում ու չեմ էլ կարծում, որ ինչ-որ հետ վերադարձի հնարավորություն կա, ես ասում եմ, ոնց մենք կարող ենք վերա կազմակերպել այդ ցանցը, մենք կարող ենք, ասենք, դիտարկել մեր մեկուսացումը, իրարից հեռացումը որպես նոր միասնականության ձև, հնարավոր է տեսակ բան, թե չէ, այստեղ սերը կարա գործոն դառնա, թե չէ։ Ես հարցադրումներ եմ անում, եւ ես հարցադրումը իմ հետեւյալն է, որ ասենք սիրահարվածությունը, այսինքն կարելի է բան անել, էլի նույնիսկ կասկածի տակ առնել, սիրահարվածությունը այդ սեր է, թե չէ, կամ ինքնընդհանրապես սիրո մի տարատեսակ է։
Կապը կորավ։ Հա, ոնց որ։ Հա, ինձ մոտ էլ չի լսվում, կորան։ Ես ես հետ տեսնում եմ, լսում եմ, հովեն։ Լսա գարիս եմ, ոնց որ միանում այդի։ Ահա, միանում ավ։ Սերա էլ։ Հա դե, խոսացին չրեքը։ Ուտեմ էս էր չկա։ Իվան դա։ Չէ, արա իտի ասում ասետ էլի։ Արդուր, լավ խոսա, հա, նորմալ ատ, լավ, շարվան։ Ուտեմ էտ անթատ գնում գարիս անասկանալի ձվ։ Ովա գնում գարիս։ Ուտեմ էտ էտ։ Նա։ Մեր մոտ դու ես գնում գալիս, Արտ։ Ամասանին ինտերնետից է։ Լիլ Բելարուսում է լասում։ Որ գնում ես Ջաբույանի հետ ես գնում գալիս, էլ հետա բանը։ Վարդանի հետ։ Լավ, լսում ու Արտուր արդեն, շնորհնակալ։ Ահա, Գագան է խոսում։ Գագո, ստեղ ես Գագ։ Հա։ Գագո։ Չկա։ Չկա Գագո։ Լավ, չկա։ Երևի Յուկոմի հետ է խնդիրները ինչ որ։ Նախ վարակ ես ասեմ, որ օրինակ ասենք թե Գագոյի հարցի երկրորդ պատասխանը ես տեսնում Դեկամերոնի մեջ Բոկաչոյի։ Տեսեք, այնակ մարդ կապրում էին, շատ նորմալ ապրում էին, շատ նորմալ ֆյոդալական հասարակություն էր։ Ու ամեն ինչ կար, չգիտեմ, ամեն մեկը իր գործով էր զբաղված եւ այլն։ Ու հանկարծ հանդիպում է այդպիսի մի հատ ահավոր դերբախտություն, բան, սեբրան տախտի դժվարությունը հանդիպում։ Ու մարդիկ հասկանում են, որ օրինակ ասենք վերջ, հարկավոր է փոխել ֆեոդալական հասարակարգը։ Ու իրենք սկսում են մտածել դրա մասին։ Եվ շատ հետազոտողները ասում են, որ Բոկաչոյի Դեկամերոնը սահմանագիծը, ասենք, նոր սկսող բուրժուական հարաբերություններ, որտեղ սկսում սկսում բուրժուական հարաբերությունը, երբ որ նոր բուրժուական կարգերը կամ մտածողությունն է սկսում առաջանում։ Ուրեմն Դեկամերոնը բանանում, շատ հետաքրքիր, երիտասարդ մարդիկ առանձնանում են ամբողջ աշխարհի և սկսում են տարբեր պատմություններ պատմել, հիմնականը էրոտիկ պատմությունների իհարկե։ Եվ բայց երբ կարծում ես այդ էրոտիկ պատմությունները, հասկանում ես, որ իրանք նուպիակ քննադատում են այն հասարակությունը, որ իրենց շուրջ գոյություն ունի եւ այլն եւ այլն, բայց շատ զարմացնում այդ օպտիմիզմը, որ կա այդ պատմությունների մեջ, հումորը, չգիտեմ, օպտիմիզմը, որ այդ, որ ասենք եվրոպական հասարակությունը կարող է կոտրվել, ջարդվել, դեռ ավելի պրիմիտիվ, ավելի հետամնաց։ Չէ, ինքը ու չի մնաց։ Ինձ թվում է, օրինակ ասենք, թե բաներից վերածննդի երևույթի համար շատ կարևոր է հենց այդ 14-րդ դարի Սերժան Տախտը, որ մեծ իմպուլս տվեց մարդկան, ինչու մի նոր բան գտնելու։ Ես ոնց եմ մտածում, ես օրինակ չեմ զգում, որ օրինակ ասենք մենք կարող ենք Բոկաչոյի այդ գիտեմ բանը անել, այսինքն որ մենք հասկանանք, որ կորոնավիրուսից հետո մենք կարող ենք ստացել մի հատ նոր վերածնունդ։ Եվ նորից եմ ասում, Բոկաչոյի ամենամեծ հայտնագործություն այն է, որ ինքը ինչ-որ մի նոր տեսակի հարաբերություններ բերեց, գիտեմ, կնոջ և տղամարդու միջև,
ինչ որ ինքը այդ ֆյոդալական պորտուգալ ասպետական սերը հագեցրեց ինչ որ ավելի կոնկրետ, ավելի մարդկային, ավելի ֆիզիկական էլեմենտով։ Մարդիկ իրարից մեկուսացված էին, բայց ոգաճույքը խոսում է ֆիզիկական մոտիկության մասին։ Վարդան, դու այսքան արտահայտում ես ինչ որ բանը, ես կորոնավիրուսից հետո նման ինչ որ նոր բան կառաջանան, նորից մարդիկ կվերադառնան, այդ փոխհարաբերությունը կփոխվեն, դա էս արտահայտում, տենց կա դինի ոնց որ պես ցանկություն կա, ճիշտ է ասում, ոչ ոք չի վիճում, ասենք ով կա դրա մասին է գրում, բայց այդ հույսերը, ոնց ասեմ քեզ, էլի հնարավոր չի կանխատեսել, թե ժիշտ ասում է կոմունիզմի մասին, ես հիմա ասում է Ագամբենը խոսում է, չգիտեմ թվային ֆաշիզմի մասին, նացիզմի մասին, ինչ կլինի, չգիտենք, բայց որ օրինակ ասենք, թե այսինքն սրտներից կախ սպասում ենք փոփոխությունների, դա իսկապես կա, այդ է ինքը։ Արման էր ուզում ասել, այո, ես ուզում եմ, ես Հովիկ կներես, ուզում եմ շարունակեմ Գագոյի միտքը, որովհետև կարևոր բաներ ասեց Գագո։ Հիմա ափսոս ենք, ոնց որ անջատված է։ Գագո, ձենը չի լսում, անջատած է անկապ։ Երեխեք, դուք էլ եք տենց կտրատված լսում Ջալոյանի խոսքը, թե իմ մոտ ատենք մենք։ Չէ, նորմալ ենք լսում մենք։ Լավ, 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 Գագջան, հիմա շարունակ ենք ենք ասացեմ։ Ես իր այդ չորսի պոստասների մեջ, Հունաստանից միջև եսօր, դա գնահատականն է, հարգանք և գնահատական։ Եթե մենք ասում ենք, որ մենք ինչ-որ մի բան սիրում ենք, կամ ինչ-որ մեկին, նշանակում է մենք գնահատում ենք և հարգում ենք, այսինքն ուզում ենք, որ այդ մեր դիմացինը լինի նենց, ոնց որ ինքը կա։ Այսինքն եթե դու հիմա Վարդանջալը կապվում ես իտալացու հետ, հա, բոկաչոյի ասենք թե, կամ ճապոնացի մի աղջկա հետ, դու իրան, երբ որ հարցնում ես, ձեր մոտ ոնց է պանդեմիան և այլը, դու ուզում ես, որ ինքը լինի առողջ, ուզում ես, որ ինքը մնա նենց, ոնց որ կա, և դա մի ընդհանրություն է համաշխարհային, հա, այս կորոնավիրուսը, տալիս է մի հոգատարություն մեզ բոլորիս, և մենք դրանով դառնում ենք նաև շատ public, որովհետև ոչ թե ընդհանրը Սիրահարների այգին Բաղրամյան փողոցի վրա մեզ կարող է տեսնել, այլ ամբողջ աշխարհը, և մենք ձեռք ենք բերում նոր լեզու, սեր բացատրելու նոր լեզու, իհարկե հիմքում ունենալով տվյալ դեպքում խոսքը գնում է էրոտիկ սիրո մասին, ուրեմն նաև պիտի փոխվի էրոտիկ սիրո պատկերացումը, որովհետև հնարավոր է, որ դու Աղվանստանի ինչ-որ մի մարդու հետ կապվես, և դուք խոսեք ու ասենք թե այդ լեզուն, որը ես չեմ կարծում, թե անպայման պետի լինի եվրոպական, դասական, չգիտեմ, Շեքսպիրի կամ Բոկաչոյի լեզուն, հնարավոր է, որ դա լինի Բիթլզի կամ Ռոլինգ Սթոնզի լեզուն, բայց ամեն դեպքում այդ նոր լեզուն իր մեջ ունի հոգատարություն, նա տարբերվում է, ոչ թե իշխանություն, այսինքն մենք կապվում ենք իրար հետ, որպեսզի եսքով վրա ունենամ իշխանություն, կամ տենց, այսպես բարեգործական սեր է, էլի, որը միջև հիմա կար, այդ քո ասած ֆյոդալականը, դա այդ բարեգործական, ծնողական ինչ-որ մի տեսակ սխալ հասկացված սերը, որտեղ ծնողը կամ այդ բարեգործ թագավորը քեզ իր մտքի պատկերացմամբ ուզում է սարքել, հիմա այդ այլևս հնարավոր չի լինի, ոչ մեկը չի կարողանա ուրիշին սարքել, որովհետև մեկը ուրիշը գնահատվում է, սեր նշանակում է գնահատել, պետք չի սարքել, և ակնկալել փոխադարձ գնահատական, և դա, այո, բժիշկները դրա համար են կարևոր, կարևոր է նաև գիտությունը, որը պիտի
կարողանա ստեղծել ինչ որ բաներ, որ մենք կյանք պաշտպանենք։ Այսինքն սերը կյանքը պաշտպանելու ձևա, ոչ թե ես նենց սիրարված եմ, կգնամ ինքնասպան կլնեմ, որ դու իմանաս, որ ես քեզ սիրում եմ։ Հասկանում ես, փոփոխություն այնքան մեծ է, որ որ կան 7-ի ժամանակների այդ սխալ պատկերացրած սերը, ռոմանտիկական, կոմպլեքսավորված, ինչ որ հա, որը մեր մոտ իդեալականացվել է, նույնիսկ Խեղճ Տերյանի վրա ենք տարածում այդ սերը, սիրո այդ պատկերացումները, հա, դրանք են փոխվում։ Այո, հիմա նոր պատկերացումների ժամանակաշրջանը, որը գալիս է, ասում եմ, այն բանից, որ մենք public ենք։ Այսինքն, այս ամբողջ սոցիալական կապերը, կապեր ստեղծող համակարգերը, մեզ դարձնում է ավելի հանրային։ Այդ էի ուզում ասել։ Ես համաձայն եմ, որ լեզուն է ստեղծում հենց այդ ցանցը, որտեղ մենք կարող ենք սահմանել մեր կյանքը, նոր կյանքը, եւ այո, ինչ լեզվով խոսում ես, այդ ձևով սարքում ես հարաբերություններ ամբողջ ընթանում։ Նոր նախևառ եմ ես ուզում եմ ասել, որ Հայաստանում, բուն Հայաստանում, այսինքն Երևան քաղաքում, Հայաստանում լեննական կիրովական այն ժամանակ, մինչև 1960 թվականը սեր գոյություն չուներ, որովհետև օրինակ ասենք թե մեզ սայն սիրած աղջիկնական հակառակ մի բան պիտի ասեմ, ես հիմա չեմ կարող իրան մի բան ասել, այն պարզ պատճառով, որովհետև սևակի իրա բանաստեղծությունը չի գրել։ Ես մի երկու հատ տող եմ ասում սևակի, և ասենք այդպես ինչ կոմունիկացիա տեղի ունենում է, մի շատ որոշակի կարևոր մարդկային խնդրի շուրջ է։ Դրա համար բոլոր աղջիկներ կշում են սևակի համար, սիրում են և այլն և այլ։ Որտե՞ղ կնես, ինք սիրում են, բայց ոչ մի բան չի նշանակում, դու պիտի ասես նաև, կնես այդ հասարակ բառերը, ասենք ես քեզ սիրում եմ, սևակի ձևով բանի և այլը, դե ինքը շատ ուժեղ ստանդարտ է ստեղծել, հիմա այդ ստանդարտը խախտվել է, ասեմ ձեզ, հիմա այդ ստանդարտը խախտվել է բանի, ոնց ասեմ քեզ, այդ հոլիվուդյան Հայաստանի շնորհիվ, այնտեղ ոնց է դրայան, դե ինձ որ աղջիկներ շատ նորեցան, Ռազմիկա Մոյան լինի, չգիտեմ, Հոլիվուդից ով էր է։ Յուլիա։ Հա, Կատա։ Արմենչիկ հետի հետ։ Այսինքն բանա, ունենք երկու ստանդարտ, ասենք 60-ականներին, ասենք Վանաձորում սերեին բացատրում, կամ բանում սևակի մեջոցով, հիմա արմենչիկն է, ասենք իրանց համար գեզու տարիս, բառապաշար տարիս և այլ։ Սա ինչու համար եմ պատմում, որովհետև ամբողջ պրոցեսը ես միշտ, քանի որ ուտրող եմ աշխատել մի քանի տարի Արման ջան, էլի, ամեն շատ կոնկրետ եմ անում, ամեն ինչը պիտի լինի, ոնց որ աշխատում կոմպյուտերը, ինչ ու ծրագրով, ինչ ու տեխնոլոգիա, ինչ ու մի բանը, ոչ կարող չի արվել, կնես եթե այդ բանը, այդ համապատասխան, ոնց են ասում, game application չունեմ, հասկանում ես ինչի մասին եմ խոսում։ Եվ մենք այսօր, երբ որ մենք օպտիմիզմ ենք հայտնում, մենք պետք է նկատենք, որ ոչ, մենք չունենք այդ հասարակությունը փոխելու, կամ մարդկանց, ոնց ասեմ, մենք ունենք շատ հնոտի, ասենք, ֆեմինիզմ, հարկավոր ֆեմինիզմը փոխել, որպեսզի օրինակ ասենք, մի նոր կնոջ իդեալ առաջանա, չգիտեմ, բաբշե այդ հարկավոր գոմիկություն, պատկերացումներ փոխը, իրենք պիտի ուրիշ դերը դառնան, հասկանում ես, ոնց են ասում, պոստ կորոնավիրուսային պիտի դառնան, բոլորը պիտի դառնան, բան չունեմ ասելու, բայց երբ որ տեսնում ես, որ օրինակ ասենք մարդը միայնը կորոնավիրուսը նստած արմեն չի կալսում, գիտես, քո բոլոր հույսերը, որ փոփոխվես աշխարհը, չգիտեմ էլի,
հալում են դեմ ուտելը, որ աննարի մանապոքրում։ Արմեն չիկով, ու մեկ էլ են ես այլ կարնել։ Բանը, սպիտակցի, հայքո և այլ նվեր, որ նայն ես հար միլոն կամ, 20 միլոն կամ, բանը տես ավեր հավակել, ոնց հավատա։ Վրասինք սեպակել մի տխմարկ, ասենք ազգայնական հասարակություն ստեղծել։ Բա հիմա ինչ է լինելու։ Այդ պատասխանը դուք չեք տեսնում։ Ես կարամ խոսում։ Չի լինելու պոստ կորոնային այդ հասարակությունը, ոնց որ օրինակ Բոկաչյան արել։ Բայց մի գնա երկը, չէ՞, մի գնա երկը, բարձր, այսինք վիդյոներ մեկը տեսնում եմ Աղվանաստանում, հա, այսինք Բամյանում տղին ավտոյա քշում ու դրել այդ երկը, ես ուրախանում եմ, ես մտածում եմ, որ ուրեմն ինչ-որ մի բան կա ռիթմային, հա, ռիթմ կան դեղ, իսկի բարերն էլ ինքը լավ չի հասկանում, բայց հասկանում է, որ դա էրոտիկ է, այսինքն դեղ կարևոր է այդ էրոսի պահն է, հիմա, հա, մի քիչ ասեք թե տգեղ է, որ տղամարդը անընդհատ այս լացուկոց է անում աղջկան գրավելու համար, հնոտ է մի քիչ, ես համաձայն եմ, բայց եթե դա տես պոպուլյար ամբողջ միջին արևելքը, հեռավոր արևելքը լսում է դա, ուրեմն այն ու ամենայնիվ կարելի է գնահատել այդ հայ ռաբիզների ներդրումը արևելքի, հա, արևելքի ասիական ունիվերսալիզմ ստեղծելու հարցում, մի բան ծեվակել։ Ասիական ունիվերսալ։ Ես եմ կարծում, որ Արմանը ու ես ապ իրարի երկենքանք այդ ասիական ունիվերսալիզմի ջրերը։ Այո, որովհետև ես օրինակ ասեմ, թե Արմեն Չիկը իմ համար ինչի անատունը է, ոչ թե որովհետև ռաբիզը, այլ որովհետև Մեքսիկ ռաբիզը, կներ ես էլի, ոչ աբանական, ես էլ հավում որպեսի դուք զգայք տարվելիցյունը, Մեքսիկ ռաբիզի ու ավխան ռաբիզի։ Լավ, Վարդան, դու շատ բան ես, հին ձևի ես մոտերում, պետք ա սենց լնի, պետք ա նենց լնի, պետք չի տենց ասել, թե ինչ գրեն պոետները կամ ինչ երկեն երկիչները, իրանք հիմա ինչ որ անում են, դու իբրև ուսումնասիրող, դու դրանից պիտի ելնես, ու այդ որ տենց մեծանում ա, հա, բանը, համընդհանուր ամբողջ աշխարհը անհանգստացած է առողջության ուրեմն համար, արդեն սիրո մեջ դա էլ է մտնում, առողջ լինելու ցանկությունը, հետո պարտադիր չի, չէ՞, որ հայը հային սիրի մենակ, ինտերնետը տալիս է հնարավորություն, որ այդ օնլայն սերը լինի միջազգային սեր, եւ այսինքն այդտեղ հիմա նոր պոետները չգիտեմ ինչ կգրեն հայ, բայց արդեն այդ բանը, որ իրենք կարող են սեր բացատրել նաև Ֆիլիպինցուն, չգիտեմ Տայվանի կամ ասենք թե Չիլիացուն, այդ էլ է բանան, մեծ կարևոր բան է։ Դե ես էլ 100% քո հետ համաձայն եմ, իհարկե, օրինակ ասենք թե եւ այդ առումով օրինակ ասենք հավանում եմ Սայատ Նովային, որտեղ ես մտածում եմ, դա ի՞նչ պիտի է, համ հայերեն գրել, համ ռուսերեն, համ թուրքերեն, երևի ասենք ամեն տեսակի սիրապելում էր ամեն։ Ջարան, դու մի բան ես բացթողում, վիրտուալ սերը տալիս է հնարավորություն վիրտուալ պորնո խաղերի խաղալ, երբ որ մարդ կուզենա ունենա սեփակ այն մարմինը, որ դուրա գալիս իր պարտներին, զուգընկերոջը, ու նույն ձևի ստեղծի իր նույն ձևի պատկերացումներով, իր իդեալական պատկերացումներով, երբ սա կարան այդ խաղի մեջ խաղա, ոնց որ օրինակ տանկ են խաղում, ընտրելով ասենք այն տանկը, որ իրան դուրա գալի, կարող ընտրի այն մարմինը, որ իրան դուրա գալի, ու այստեղ վիրտուալ իրականության մեջ է զրկվելը։ Հիմա կնեց այդ քնելու փոխարեն, ասենք հիմա այդ փոսած վերտուալ խաղերն են խաղում, բայց այդ շփոթեք, շոթքի ասենք է, դա ընդհանրեն 8 ժամ, մասը 10 ժամ, այն ամենը մարդը օֆլայն։ Ես ММ կարոսը, կորոնավիրուսը ոնց է կարող 24 ժամ ունենք։ Հա, չէ, եւ ուղղակի օրինակ ասենք թե, քանի որ բանն է, զիննե մամոյանը պետք է տարապես, ներածական խոսք ասեք, շատ եմ ուզում, որ այդ ներածական խոսքը պայման կին ասեք, որովհետև ասենք կինը այդպես հասկանում աշխարհը,
որը Արման ասում բան սերգնատական սերգնատական չի կանայք միած միջամտեք մնաց որ որ գնաց Արման օլյանը սխալ ծայ վտանգ առոր տեղեր ես մտնում Ջալոյան շատ հետևանքների մասին առանց մտածելու Եթե օրինակ ասեք ինքը գրում է թե ինչի համար օրինակ ասենք չի կարա շատ ցերի եզդի տղայի կամ չի կարա շատ ցերի հայ տղայի եւ այլն ու ինքը կարա ցերի գիտեմ ֆրանսիացի տղայի եթե ինքը մահանում բայց էլի է չի էլի ոչինչ ես մի քիչ հումոր եմ հանում իրա վերա որտեղ դխուր բայց շատ կա բայց ես շատ եմ ուզել հասկանալ որովհետև այդ կուլտուրա որ ասում են չէ կուլտուրա որնա բան Նիզամի Գյանջի բարսի քայտնի բոյ Լենին Մեժնոն նագար դի երևի թե Լենին հայը Մեժնոնը բարսի քա ինչ աշնակում որ Լենին Մեժնոն բոյ դա շնակում կուլտուրա մեկպեսի նա լինում Կուտուրան ոչ թե կներես ասենք թե հայ հայ է սիրի։ Կուտուրան այն է որ Լենին սիրեց Մեժնոնին։ Ինքն է եթե դու կուտուրա ունես, այդ բանը կարող ես ասել, եթե կուտուրա չունես չես սիրի։ Հասկանում ես։ Հիմա Արմանի խոսքին եմ գալիս, այն բանը համար որ օրինակ այն մի կարող ես ասել ճապոնացում թե չէ։ Թե կամ կուտուրա ունես որ սիրես։ Հասկանես թե կուտուրան հակական պետք է լինի բայց կուտուրան գործի մեջ եթե դու չգիտեմ այդ բանը շատ շատ մեր արհեստագետները չէ՞ նշել նախ շան շանով նա նշել երբ որ ինքը գրում է հայ տղայի ու ֆրանսիացի թեթևամետ կնոջ միջով կապի մասին կուտուրան է բայց այստեղ համոզվում եք որ բայց կուտուրան Պիտի լինի չէ, որ օրինակ ասենք չգիտեմ, որ պիտի դու այդ քո ասած զգացման կային գլոբալիզացիան տրվում ենա, ասկանում ենք եմ ասկում։ Հիմա չկա այդ բան, ու դա չեմ տեսնում։ Ոնց որ Արայիկն էր ձեր բարձրացրել մի պահ, հա կա Արոն։ Արա միկրոֆոնը տանջատել ես։ Ինձ ձայնը լսվում, հա։ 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 Ես ուզում եմ ասել, որ մի տեսակ ամեն ինչից խոսացինք, բացի մարմնականից, սիրո, ասենց ասած, մարմնական մասից, որը Ոնց կարևոր է։ Հիմա ես մարմնական նկատում եմ, բարի։ Հա՞։ Գիրքը նկատում ես։ Սեքսը նկատում եմ։ Գիրքը, սեքսը։ Գիրքը, սեքսը, հայլի։ Դե հա, դե հիմա ես կորոնավիրուս է եկել, ոչ մեկ չի կարողանում հանդիպել, սեքս չկա, համբույր չկա։ Ասա, բայց Դե Դե բայց ո՞նց անենք։ Ո՞նց ուզում ես, արա, կարևոր հարցնում եք։ Կարիք է, որ հարցի։ Հաթերը այս դրան մեջ է, որ այդ վիրտուալ ապրիլաժենյաները որ կան, իրանք ես հնարավորություն են տալիս ընդունել տարբեր տեքստեր, ֆիզիկական տեքստ կունենալ, տարբեր ձև ստանալ ու մտնել տարբեր հարաբերությունների, որ մինչև այսօր հարաբերության ոնց ես մտնում։ Ուզում եմ սեքսի մասին խոսել։ Օրինակ պորնո վիրտուալ խաղեր կան, կարաս ես մեզ տարբեր շատ բաները շահեցին, հա, պորնո սայթերը շահեցին։ Չգիտեմ, մարդիկ ցին հաճախել, պորնո հաբը դարձավ ձրի։ Ես մի հերվից կամ կարելի է Ադե դու շատ արվից ես գալի։ Հա։ Ուրեմն սովետական ժամանակ սեքսոլոգիան ու մյդի կնեցի։ Ուրեմն դա գրածա, որ եթե ամիս երկու անգամ անանիզմով ես վարում,
Ուրեմն հոգեկան հիվանդ է, պետք է դիմես բժշկի։ Հիմա, չգիտեմ, ով քանի անգամ է զբաղվում, եւ ով պետք է լինի հոգեբուժի։ Ուզում ասեմ, տեսեք, ոննա։ Անգամ։ Երկու անգամ։ Ջալա, սովետական գրքերը, սովետական գրքերը երկու անգամ ջալ նկատիվները։ Օրը այդ երկու անգամ իբր քիչ է, հա։ Ամիսը երկու անգամ իրական։ Ամիսը երկու անգամ քիչ է։ Հա։ Դե կներես, ժամանակը դա ոչ թե։ Բայց դրա համար կասեմ, բանն է, հանդիպումների ժամանակ են դինա ասել սովետում սեք չկա։ Այդ բրիշներ չեն նորմալ այս մոր մարտիկ զբաղվել նորմալ։ Ցեկա։ Այդ է։ Հայացքամ սա այսին ետու սեքսը, նա ես լուբով։ Այո, կար ծառայողական սիրավեպ, կար կներես ծովափնի արձակուրդային սիրավեպ և այլ կուրորդային ասեն ասում, հա։ Ես մի բանի մասին եմ ասում, որ շատ կարևոր է։ Դա կապված է այն բանի հետ, որ Ֆուկոն շատ մանրամասն նկարագրում է իր գրքերում սեքսուալության մասին։ Եվ ինքը ասում է, որ օրինակ ասեմ, դեր սեքսուալություն կար, պատմում ես ոչ մեկը դրա մասին առանձնապես չէր մտածում, մինչև որ ինքը չմեդիկալիզացվեց։ Այսինքն չկա բժշկների հսկողության տակ։ Եվ այդ խնդալու պատմությունը, որ պատմում եմ սովետական դասագրքից, դա փոշություն չի։ Այդ մարդն ասում է, վիկտորիանական ժամանակի բժշկներն են։ Վիկտորիանական բժշկության, ասենք, տիպիկ օրինակ է դա իրենից ներկայացնում։ Հիմա, այո, մենք պետք է մտածենք մեր ֆիզիկական սերո մասին։ Բայց, ոնց ասեց, այն տղան, որ ասեց, ասված կա, ասում ենք, ուղղ դում ես։ Չէ, կեղտոտ է, կպչում եւ ֆրանսիական փիլիսոփա է, ասեմ, այլ կողմնորոշվածությամբ, ինքը ասում է, ես հիվանդացա տրանսսեքսուալ։ Ինքը ասում է, ես հիվանդացա աշխարհը, երբ որ հիվանդացա ցեխոտ է կպչում ու կեղիով։ Այո։ Ինձ ասում է, բանն արել մի քանի շաբաթ հետո բուրժեցի, ինքը մաքուր, չոր եւ հիգենիկ դիստանցիոն էր։ Հիմա արարի հարցը շատ են կարևորը։ Դուք չեք հասկանում, ինչքան խոր է հարցը։ Բա ո՞նց ենք մենք վերաբերվելու, այսինքն մեկս մյուսի մարմնին։ Այսինքն արդյոք մեր մարմինը բավականին մաքուր է, որպեսզի օրինակ ասենք, գիտեմ էլի, արդյոք սերը չի պահանջում, որ մարմինը սեքսի ժամանակ կեղտոտրե նրա հետ, որ այդ լպրծունությունը լինի, որ այդ մարդու երկու մարմնի հեղուկները իրար հետ խառնվեն։ Այսինքն ստեղ այստեղ է հարցը, որ վիրտուալ սեքսը չի տալիս այդ միան խառնվելը։ Այո, կեղտոտրելու կեղտոտրելու բանը չի, կեղտոտրելու զգացողությունը չկա։ Մարմինը, եթե դուք ուզում եք իմանալ, այդպիսի մարմինների հպումը չկարելի խառնվել չկա։ Այո, գնաց ասենք, չգիտեմ էլի, այդ բանը, որ սեքսի ժամանակ մարմինները, այսինքն միշտ ինչ-որ քրտինքների, եղուկների, բաների մեջ են, ու մեկ էլ կնաց ասենք, այդ կորոնավիրուսի հիգենայի մասին ես խոսում, ինչ է կատարվելու սեքսի։ Ասեն հիմա պետքա դիմակով սեքսն եմ անում կամ հատուկ դիրքեր են ընտրում, որ դեմքը դեմքին չկպնի։ Չէ, կարելի ալկոսպրեյով էլ։ Ինչ կպնի, ինչ ենք անելու։ Վայ, կարելի մեն ասնում ես, կարելի դեմքից պրոբայ։ Այս մի կողմից նայ, միջև 20-ականները, 20-րդ դարի 20-ականները կամ դարի սկիզբը, միշտեր սեքսը եղել է վտանգավոր, դիստանցիոն ու մարդիկ իրար հետ այդքան մեծ շփում չունեն ունեցել։ Այսինքն միշտ դա եղել է ինչ-որ բան, մենք ոնց որ վերադառնում ենք մի էտապի, որտեղ մարդիկ իրար հետ հարաբերվելու սեքս ունենալու բանը ոնց որ մաղան վտանգն էլ ավելանում իրար։ Հասկե դու կարել ես անում, որ դու գիտես, որ դու վարակվելու ես, բայց դու գնում ես։ Հա, բայց շնտ կներես ասեմ, թե ֆիզիկական սիրո մասին է խոսում, ճիշտ է։ Ու մի անգամ Ռեգանը, որ հնարեց սպիտել, չէ, հիշում եք Ռեգանի ժամանակ է հիվանդությունը հայտնվել, հա, որ ասեց, բան արեք, չգիտեմ,
այդ անեկդոտը հիշում եք, բանը, սովետական անեկդոտ կար, այդ մանախինը բանը, գավարի բողը եժոնը բերժոտ, ին ադյոտ ծրեցի պրեզերվատիվ նաբուրեց. Հիմա կնեց մի հետ այդ սիստեմով ենք իմ ատեքսանդրում, իմ տղումա, որդուք այդ կան վախեցին մեզ հիգենայով, վիրոսներով և ուրիշմներով. Եթե ասենք չվախեցողներ կան, թե հիմա Կովկասյան ժողովուրդ են կարող չվախենան։ Բասրոն հիմա սերը դարելա, կոնե սիրո մարմնական մասը, դարելա բավական էքստրիմ բան, որտև մի կոմից պատասխանատվության զգացում ունես ու վախենում ես դիմացինիտ վարակ ես, մի կոմից վախենում ես կարողա ինք, կարողա իրա մոտ կա կարոնա, ու սենց մի տեսակ սերը դարելա բան, շատ վիրտուալ, հա։ Արայք, ժամանակին հետ սպիտ և այլ նման հիվանդությունների ժամանակ անդատ խորորդին տարիս պրեզերվացի որտագործել սեքսի ժամանակ, հիմա էլ երևի խորորդին տարիս ալտոգել որտագործել սեքսի առաջիք հետ։ Ալտոգել, դե ամեն տեղ ու չես կսել տանտերը։ Թեմայից հեռանում եք, բայց այն ամենայնիվ մեր թեման սերն էր և են ֆիլմը, որ ցույց տրվեց, հա, բայց ֆիլմը, որը ցույց տրվեց, այդ ֆիլմում, հա, վերջում, այդ մարդիկ իհարկե հանդիպում են իրար, բայց արդեն այդ հոգատարության պահը, ընդեղ առկա է, ոչ թե տենց պատահական, այսինքն այ Վարդանի ասածը, որը տենց պատճառ է կանոն, էլի Արտուրն ու Արայիկը, դա մեղքի զգացումից առաջացող գրգռվածության մասին եք դուք խոսում։ Իհարկե այլևս այդ հնաոճ մեղքի, այսինքն ես մեղք եմ գործում, ինչ բանա դա, հրաշալի է, ուրեմն ես ազատ եմ, այդ հնոտ պատկերացումը միգուցե այլևս ակտուալ չի կորոնավիրուսի այս համաճարակից հետո եկող աշխարհում և ավելի ակտուալ է առողջության մասին մտածելը, որը բոլորով ինչի նշանակում տենց ամեն ինչ պետի լինի պոլիկլինիկայի ինչ-որ մաքրության մեջ, բացարձակապես ուղակի պետք է լինի դիմացինիտ հանդեպ հարգանք, սա էր, որ եթե այդ սեքսուալ ակտը դիմացինի հետ հարգանքի, հա, ձևով արվում, դա պարզ է, որ ընդունելի է բոլոր մշակույթների համար, ինչ կապ ունի, որ մեր մշակույթը, ոնց որ Աղասի Թադևոսյանը իր լեկցիայի մեջ ասում էր, որ մենք մնացել ենք 16-րդ դարում։ Այո, մնացել ենք 16-րդ դարում։ Այդ ակնհայտ է, այդ գյուղական համայնքի իդեալականացումը, որը ֆաշիստական ուրեմն ռեժիմները միշտ օգտագործել են, դա մեր մոտ էլ, հա, ռուսական ռոպագանդայի թեթև ձեռքով մեր մոտ էլ տարածված, որ իբր գյուղական իդեալական ինչ-որ մեծ տենց համայնքներով ապրելը եւ այլն շատ հրաշալի մի բան էր, որը վերանում է իբրև թե արևմտյան մշակույթի միջոցով կամ չգիտեմ ինչի միջոցով, նրանք պարզ է, որ բոլոր այդ հետադեմ ուժերը ամեն ինչ անելու են, որ այդ սոցցանցերն էլ փակեն, այդ ինտերնետն ու յութուբն էլ փակեն, ամեն ինչ կուզենային փակեն, բայց ուղղակի իրանք, ոնց որ Աղասի Թադևոսյանն էր նկատում, իրանք բարոյականության տակ հասկանում են միայն սեքսը, բարոյականության տակ չեն հասկանում բարի լինելը, ազնիվ լինելը, հա, այսինքն անազնիվ, ուրեմն խաբեպատ, մաֆիոզ մարդը, եթե պահպանում է սեռական ինչ-որ, այսպես ասած, թաքցնում է ամենայն դեպս, ներկայանում է իբրև բարոյական, հա, սեքսուալ հարաբերություններով, այդքանը բավարարում է այս հետամնաց 16-րդ դարի պատկերացմամբ պրոպագանդա անող մարդկանց, դա է, որ մենք հիմա օրինակ Հայաստանում Թավշյա հեղափոխությունից հետո հանդիպում ենք ագրեսիվ ձևով, ուրեմն իրան դրսևորող ինչ-որ քարոզիչների, որոնք Հիտլերի ու Գեբելսի բանով, օրինակով ուզում են ասել, որ ասֆալտի վրա չի կարող լինել հայը, հայը պիտի լինի հողի վրա, գյուղական տեղ հողերի մեջ, և
երևի շուտով որ ասֆալտ են անում ամենտեղ, դրա դեմ էլ պայքարեն, որտեղ իրանք փողերը ուտում էին, չէ՞, որ ասֆալտ չգցեն Հայաստանում, ճանապարհներ չսարքեն։ Այսինքն այդ մեղքի հետ կապելը, դա միայն մենք ոնց որ տալիս ենք արգումենտ այդ հետամնաց ուժերի։ Ես Վարդանի հետ դրա համար համաձայն չեմ, ինչ պետք չի անընդհատ հին ինչ-որ պոետների խեղճուկրակ, Շեքսպիր և այլն, այդ խեղճ մարդիկ իրանց կյանքով պայքարել են և ասել, որ չգիտեմ, վերածնունդի ժամանակ, հա հենց վերածնունդն էին քննադատում ֆաշիստները, ասում են, որ դա շատ այլասերված մի հատ հասարակություն էր, էս էր, էն էր, բայց ֆաշիստները ավելի մեծ այլասերում արեցին, չէ, ավելի մեծ հանցագործություններ արեցին, քան երբևիցե եղել է, այսինքն տեղ բարոյականության արժեքների հարցը և բարոյականությունը կապել միայն, ասենք թե սեքսի հետ և ասել ես չեմ գրգրվում, եթե տեղ հանցագործություն չկա, սեքսուալ պրիստուպլենիա չկա, ինձ սեքս չեմ կարանել, կարող ես անել, Արտուրը ասեց, կա այդ խաղեր, կարելի է այդ խաղի մեջ մտնել, ոնց որ մարդ է սպանում, տանկ ես նստում, անընդհատ մարդիկ է սպանում, տենց էլ խաղա, բայց մի դա արա մարդու, կենթանի մարդու է, այլ հակառակը, կենթանի մարդու կյանքը պետք է պաշտպանես, դրա համար են բժիշկները, այս պատերազմի հերոսները, հերոսը դարել է բժիշկը, կյանքը պաշտպանողն է դարը հերոս, չէ, ոչ թե կյանքը վերացնողը, շնորհակալություն, գալով սիրուն ու սեքսին, խաղի դեպքում, երբ որ դու ասում ես խաղով մարդ սպանի, այս դեպքում սեքսը ոնց է դարում, Իմոտ երկու դիտարկում է, առաջինը ես ամբողջ խոցածածից ու չվես հեռադիր, չեք կարծում, որ ես ամեն ինչը, այսինք մինչև ես կար արդեն, ուղակի կորոնավիրուսը մեզ ստիպեց ավելի կատարելագործը, որինակ ես վիրտուալ շփումները կամ վիրտուալ ծանոթությունները, մարդիկ արդեն դրանով ապրում էին, ուղակի ընդամենը մի երկու ամիս կարանտին ապրեցինք ու սենց սկսեցինք մտածել դրա շուրջ, բայց եթե ես ամեն ինչը լիներ օրինակ 50-ականներին, ուստում այն ժամանակա մարդը հա ինչ-որ շոկի մեջ ընդ էր, բայց մենք արդեն ապրում էինք այս դրանում, հիմա պարզապես կորոնավիրուսը ստիպեց ավելի կատարելագործենք, բայց մյուս բանը, որ որտե կատարելագործենք, ինձ թվում է ավելի օգտվեցին այդ վիրտուալ ծառայություններ տվողները, որ իրանց ծառայությունները ավելի հասանելի դարձրեցին բոլորի համար, մարդիկ ավելի շատ սկսեցին մտածել դրա մասին, մյուսը որ այս դրա մի մասը, որ այս մորացը լավ մյուս բանացնենք, երկրորդ դիտարկումը, որ ֆիզիկական շփումը իրոք ստեղ խոսացումը, մենք նախ բացատրությունը չենք տալիս ինչ սիրո մասին են խոսում, որ իհարկե այնտեղ տրվեց այդ ամեն ինչ, բայց կոնկրետ պարզ է, խոսում ենք աղջիկ տղա ընտանիք այն սիրո մասին, որ վերջում ընտանիքը դառնում, ձևավորվում է ինչ-որ մի նպատակի արդյունք, այսինքն էվոլյուցիոն այդ բանն է դրված հիմքում, որ սերունդը շարունակվի դրանից բխող, հիմա դա մոտավորապես տևում է, ասենք, 3 տարի, 2-ից 3 տարի, մնացածը դրանից հետո պայմանավորվածությունն է, որ երկու պարտներները իրար հետ համանալում են, որ այդ ընտանիքը պահեն, ну, там ինչքանով կստացվի, հիմա այդ պրոցեսում էս ամեն ինչը մենք դեռ չենք ապրում, այսինքն ընդամենը 2 ամիս կամ տես տարի ինտերնետով սենց շփվելով մենք գնահատական չենք կարողանում տանք, այսինքն օբյեկտիվիզացիա որպես այդպիսին չէ, ծայրահեղության հասած օրինակ, օրինակ եթե 5 տարի կարանտին ապրեին, կարող էին օրինակ միջինացված օբյեկտիվիզացիա անենք, օբյեկտիվ ինչ-որ գնահատական հետո տանք, հիմա պարզապես ոնց որ հենց սկզբից փորձում ենք մտածել ինչ կարա ստաց, այս է ուսը մնացած մորացի, կարգում է, նո, նախի վարաշ Հակով ջան, առաջին, ես նշեցի կոնկրետ ասրեցի, խոս գնմա ռոմանտիկական սերում ասիտ, այսինքն ինչ բանա ռոմանտիկական սերում, դա իրա մեջ լիկ բաներ ունի,
բայց երևի ամենահետաքրքիր, ասենք, բաղկացուցիչ մասը դա իդեալիզմը։ Ինչ ես փնտրում եմ իդեալական կնոջ։ Հասկանում եմ։ Ու անթակ փնտրելու եմ։ Դա շատ կարևոր է։ Նու իհարկե դա ավելի շատ բնորոշ աղջիկներին, որովհետև իրենց համար, ասենք, այդ իդեալի հասկացումը ավելի ուժեղ արտահայտված։ Բայց պետք է ասեմ, որ օրինակ, քանի որ հոդված ունեմ վրա մասին գրած, փոխում եմ, բայց կոչվում է բանը, հոսող ռոմանտիզմ, այսինքն աղջիկները արդեն չեն փնտրում իդեալական տրամադրություն, իրենք փնտրում են իդեալական հարաբերություններ, իդեալիզմը վերածվում է օբյեկտից կամ սուբյեկտից վերածվում է պրոցեսի։ Իմ կարծիքով դա Էնթոնի Գիդենսն է գրել, շատ լավ բրիտանական սոցիոլոգ, և ես ուզում եմ ասել, որ օրինակ ասենք, դա շատ կարևոր է մարդու կյանքում, անընդհատ փնտրել իդեալական հարաբերություններ, իդեալական հարաբերություններ, ու չնայել, որ օրինակ ասենք, դու միակն ես կամ ես եմ քո միակը և այլն և այլն, եթե հարաբերությունները իդեալական չեն, իհարկե ասենք, թե պետք է իրենք փնտրվեն նոր չէ բաներ։ 21 ուրեմն բաննա լանեմ, ընտանիքի հարմով կանտի բանն եմ ուզում հիշեցնեմ, չգիտեմ սահմանում ընտանիքի, դա բաննա քաղաքացական պայմանագիրը երկու սեռերի միջև սեռական օրգանները շահագործելու փոխադարձ համաձայնության մասին, ուրեմն չգիտեմ ինչ ուզում դրանով ասել ընտանիքի մասին, բայց դու շատ մինիմալիստական սահմանում մահանդիսանով, հա, ցավ տանում, ինչի տարապենք սիրուց կամ բան անենք, եթե կարելի ասենք ամուսնանալ ու ասենք ամեն ինչ դրվի կոնֆորմիստական ամենօրյա պրոցեսի մեջ։ Ուրեմն սա իմ երկրորդ բանն է, որ օրինակ ասենք սերը շատ կարևոր է, որպեսի մարդում մեջ կենթանի պահին իդեալի զգացողություն, այլ ոչ թե սերը կամ սեքսը հանգեցնի առօրյական ֆիզիկական վարժությունների տիպը տակ։ Այ ես ուզում եի բան անել, որ տպավորություն ստեղծի, ես կարծում եմ, որ այս մեկուսացման պայմանները ու վիրտուալ, Հակոբի նշածը իհարկե կար, վիրտը արդեն գոյություն էր մինչև կորոնավիրուսը, ու բոլոր մարդիկ ակտիվ զբաղվում են, ու ստեղ մենակ մի պահնա, որ այս մեկուսացման ու պարտադիր կարանտինն է, որ ժամանակավոր է ինստվում, հնարավոր ձևով ինքը թույլ կտա պրծանելուց հետո այս երկու գործիքները, ոնց որ և ֆիզիկականը և վիրտուալը իրար փոխ լրացումով կաշխատեն, և կարծում եմ այդտեղ ես պրոբլեմ չտեմ։ Ես եմ համաձայն, շատ ճիշտ էր ասում Հակոբը, այդ բանը կար, ամեն ինչը պատրաստ է, ոնց որ ասում եմ, բայց գիտեմ, մի բանը, որ օրինակ ասենք, թե դա հնարավորությունն է կամ այլ ընտրանք, մի բանը, որ օրինակ ասենք, թե ստիպված ես, ինձ ոչ է բանը վախեցնում, որ տենց այլ ընտրանք գոյություն ունի, ինձ վախեցնում, որ օրինակ ասենք, թե ինքը դառնում պարտադիր։ Ու այդ բանը ասեց իհարկե Արթուրը, ես ուզում եմ շեշտադրումը ուժեղացնել։ Հա, բայց այս հակադրանքը ժամանակավոր է կարանտինը, մենք ճիշտ չգիտենք ինչքան կլինի, բայց ամեն դեպքում ժամանակավոր։ Ես կարող եմ ասել, որ մի հատ էլ ուրիշ, տեսեք, կորոնավիրուսը բիոլոգիա է, ճիշտ է, այնտեղ վիրուս, այնտեղ բիոլոգիա է, մարդիկ հիվանդանում են եւ այլն, սա մի կողմ։ Մյուս կողմից, օրինակ, ասենք, վերցնենք սպիդի այդ բանը, պայքարը, որ կազմակերպեց Ռեգանը։ Ռեգանը կարողացավ, օրինակ, ասենք, մինչև Ռեգանը բոլոր ամերիկացիները հավատում էին Մարկուզեի և Էրոսի մասին գրված գրքերի, բայց ինքը կարողացավ, ասենք, թե վախեցնել սպիդի միջոցով մարդկանց, որպեսի մարդիկ հրաժարվեն, ասենք էր հայացներից դառնան ավելի պահպանողական և այլն, կարողացավ այն ամրանի, ասենք Ռեգանը և նրա
պահպանողական այդ տեսաբանները բավականին վարկաբեկ եւ չէ սեքսը ինչ է ինքը հանդիսանում եւ այդ բանը ոնց է քաշում ընտանիքի պաշտպանության կոմիտեները կարված են այն ամրանի դառնալ միասնականներով քաղաքական ծրագրով ուժ հիմա չէ ինչ կատարվի կորոնավիրուսից հետո այսինքն հարցը բիոլոգիան չի հարցնելը որ Եթե մենք նաև գործ ունենք, որ կարող են օգտագործել, ուզեմ ասեմ, բայց ինչ կոնից է վիճի տարածման դեմ բանը կոնտրացեպցիան ավելի օգտագործումը ավելի շատ մտա։ Այսինքն ինքը սեքսը չվերացա, պրոստը կոնտրացեպցիան պրեզերվատիվների միջոցով ավելի պարտադիր դառա կամ գոնե խորտվող տվավ։ Արդյունքում պատասխանատվության հարցը բարձրացավ դրա միջոցով։ Ու բացի դրանից այդ չմոռանանք, որ վիճը դարձավ բանից, համարարություն վտանգից, կարծես չէ ոնց հնասում, սորեքը մի բան, դի կանարեյա ունեք ամ, չգիտեմ, խնդիրը ընդհանրապես կանոններ ավելացան, թե ոնց է պետք։ Այո, կանոններ ավելացան, բայց պետք է հասկանանք, որ օրինակ կանոններն ավելան, ու այդ կանոնները ինչ հետևանքն է կբերի։ Բանա Գևորգա այստեղ հարց են բարձած Ովի Ովի քիչ միկրոֆոնը անջատել եք գուցե միացնեք Չստեղ եմ ես Լսվում է Բարև ձեզ ես ուշ եմ միացել Բաց եմ թողել դեկամերոնի մասը, բայց հետաքրքիր չէ դեկամերոնը, որտեվ շատ ինձ ավելի շատ օրինակ հետաքրքիր է սատիրիկոնի մասը։ Օրինակ նոր Վարդան Ջալոյանը խոսեց հոսող երջանկության մասին, այդ շատ հետաքրքիր գաղափար է, այդ ինձ օրինակ հիշեցնում է մի հատ ֆիլմ Բերտոլուչիից, ասենք, այդպես ֆիլմ կա, թե ինչպես որ երիտասարդ աղջիկը կարող է գործնել կամ կուսությունը, բայց դա անել շատ գեղեցիկ ձևով։ Ու դրա մասին ընդհանրապես ֆիլմ չկա, հայկական ֆիլմեր չկան։ Իսկ այդ շատ կարևոր է, ասենք երկար ժամանակ է պետք, որ նկարչությունը մարսեն, բայց ֆիլմը ավելի արագ է գործում։ Դրա հետ կապված օրինակ այդ սահո հոսող երջանկություն, եթե ես միգուցե սխալ եմ ասում, այդպես լսեցի, չէ՞, հոսող երջանկություն։ Վարդան Ջալոյանը քիչ առաջ որ ասեց։ Այդ շատ հետաքրքիր գաղափար է։ Ես մի քիչ ուշ եմ միացել։ Շատ մաներ չեմ լսել, բայց այդ հոսող երջանկություն գաղափարը ես շատ եմ հավանում օրինակ։ Ու կարևորում եմ դա ֆիլմերի հետ ավելի շատ։ Հիմա ամեն ինչ հա նոր երիտասարդությունը 90-ականների 2000-ականների սերունդը համակարգչից, տեխնոլոգիաներից ավելի կարճացա, ավելի շատ դրա մեջ է, բայց ֆիլմը մեկը ինչքան էլ ասեմ կինոն վերջացել է եւ այլն դա չի վերջացել, բայց այդպիսի հայկական ֆիլմեր չկա։ Փոխարենը ասենք 30 տարի թե 20 տարի այդ հնդկական կաստայական, չգիտեմ, հնդկական ինչ սերիալներ կամ տարբեր տիպի պրոպագանդա է եղել ֆիլմերի միջոցով։ Այդ այլ կինոն չկա, էլի, այլ կինո, ուրիշ կինո չկա։ Միած էսքան է երևի։ Բայց այդ հոսող երջանկությունը շատ լավ գաղափար է։ Ես Դավիթի ընդհանրապես Հայաստանը որպես պատանի Հայաստան կամ Հայաստանի պատանին, այդ ես ավելի շատ ոչ թե կկապեի Դեկամերոնի հետ, ես ավելի շատ կկապեի Սատիրիկոնի հետ ու կուզեի իմանալ թե նույն ես ասենք տեսել եմ Ֆելինի այդ ֆիլմը, բայց գրականության մասով կուզեի իմանալ։ Օրինակ նման բաներ ես որոշ բաներ նկատել եւ շատ եմ հավանել Արմեն Հայաստանցու գործերի մեջ, բայց մեծ հաշվով ես չեմ տեսնում գրականության մեջ, միգուցե ես լավատերյակ չեմ։
միգուցե կան բաներ, որ դեռ չեն երևացել, դեռ ոնց որ ասենք նկարիչը նկարում է նկարներ, բայց դեռ իր արվեստանոցը ու բոլորը չեն տեսել։ Դավիթ, ես պատասխանեմ, էլի, եւ քո խոսքի մեջ, եւ Ջալոյան Վարդանի խոսքի մեջ կա այդ ոնց որ համոզմունքը, որ մենք Հայաստանում ապրողներս մենք չենք կարող գնահատել ինքներս մեզ, եւ այդա իհարկե շատ է ազդում հենց կինոյի վրա, որովհետեւ կինոն էլ չէ անընդհատ Օսկար են ուզում շահեն, չգիտեմ ինչ, այսինքն միշտ այդ գնահատողը դրսում է, եւ իհարկե տենց Ոսկե ծիրան մի հատ տենց ֆեստիվալ սարքեցին, բայց այդ ֆեստիվալն էլ չկարողացավ շատ տենց դառնալ իսկապես մեր տարածաշրջանում գնահատող, արդեն այսինքն պարսիկ ռեժիսոր արդեն գնահատված գալիս էր, կամ հին մի ուրիշ ռեժիսոր, որը արդեն գնահատված է, չգիտեմ ինչ որ, ասենք Ֆելինի բանն է, սցենարիստ նա կամ եւ այլն, այսինքն այո, մենք ոնց որ Աղասի Թաթևոսյանն է ասում, մենք 16-րդ դարում որ մնացել ենք, մենք ինքնագնահատականը մեր շատ ցածր է, եւ այդ ցածր ինքնագնահատականն է պատճառը, որ մենք փնտրում ենք Հնդկաստանի կաստայական համակարգի մեջ, ոնց որ ասենք Ադոլֆ Հիտլերը իմիջայլոս, նրա ինքնագնահատականն էլ շատ ցածր, եւ դրան որ գումարվել էր նաեւ պարտությունը Գերմանիայի, այդ ինքնագնահատականը հենց անկում էր ապրել, որ իրանք ուղղակի երկար ժամանակվա մեջ կորցրեցին ամբողջ այդ մշակութային բանը, բարձր արժեքները, որը Գերմանիան ստեղծել էր առաջին համաշխարհայինից հետո, բոլորը թողեցին փախան Գերմանիայից, որովհետեւ ցածր ինքնագնահատականով մարդիկ, որ գալիս են իշխանության, հա, ոնց որ ասենք Քոչարյաններ կամ Սերժներ Սարգսյան, լավ է, որ Նիկոլի ցածր ինքնագնահատական չունի, ցածր ինքնագնահատականով իշխանությունը միշտ գնահատական է փնտրում ուրիշ տեղ, եւ դա անպայման պիտի լինի իհարկե դեռ որ Ամերիկան կամ Ֆրանսիան, Եվրոպան, ու ես կարծում եմ, որ մենք այս սոցցանցերը կամ կորոնավիրուսը, որը մեզ տալիս է հնարավորություն մեծ ամբողջ երկրագունդը հա տեսնել եւ նույն ասենք ցավով տարապել, այսինքն մենք ի վիճակի ենք այսօր նաեւ գնահատական տալ, մեր կարծիքը ասել, թե ինչի է վատը ասենք այդ հնդկական կինոն, ինչի է լավը կորեական, հարավկորեական կինոն, եւ դա մենք կարող ենք մասնակցել, հա, այս տեսակ խոսակցությունների։ Իմ ասածը դա է, որ սերը դա գնահատականն է, անպայման իմացեք, որ ինքնագնահատականը, եթե ցածր է մարդը, ինքը ոչ կարող է սիրել, ոչ սիրվել, սա է հարցը։ Կներես, Արման, ես շատ ճանաչեցի, որ օրինակ այս մարդը գնահատեցի այդ հոսող երջանկության, որտեղ ասացի օբյեկտ պետք է լինի այդ պրոցեսին, ինձ դա շատ կարևոր է։ Հիմա կինոյի մասին, քանի որ կինոն այսօր մեզ փոխարինում է համբերականություն համթատրոնը, ես պետք է տեսնեմ, չէ, որտեղ չի, մարդը սոցիալական էակա, պետք ինքը տեսնի, հասկանում ես, պետք է տեսնի սիրելը, պետք է տեսնի, ոնց ասեմ քեզ, նորից սիրելը, ոնց որ սևակներ ասեմ, չէ, կրկին սիրելը, բանալի։ Դա շատ կարևոր է։ Ասիան, Աֆրիկան, տարբերություն չկա։ Դե հա ասենք թե լավ ես ասում, որ հնդկական կինոներից ենք օրինակ վերցնում, բայց չէ, որ թեման խոսքը դրա մասին է, որ այնտեղ կներես հնդկական կինո բարկացած է մենակ օբյեկտներից, բայց մենք ձգտում ենք մի հատ կինո լինի, որ բարկացած կլինի պրոցեսներից, սիրելու պրոցեսներից, ընտրելու պրոցեսներից, այդ իսկապես մենք չունենք դա, չնայած ունենք, առաջին, չգիտեմ, առաջին պլանի վրա չեն երևում, բայց էքսպերիմենտը շատ են արվում, երաժշտության մեջ, հետո կինոյի մեջ են նաև, բայց ես թվում եմ, ես երաժշտության կանալ,
երաշխիքը ինքը շատ բանն է, ասեմ, քիչ ժանրը ինքը պիտի զգա։ Ասել օրինակ Երևանի սիրուն աղջիկը վաստնականային կասած սիրո։ Հա, օրինակ Երևանի սիրուն աղջիկը շատ հետաքրքիր երկը։ Բացատրեմ դեռ չի համար այդ աղջիկը։ Ամեն ֆիլմ ֆիլմն է չադրված եւ այլն հիմա ձեզ բացատրեմ չեք հասկանա։ Ուրեմն 40-ական թվականներին Թիֆլիսից հայ մտավորական փաստորեն ապսորեցին Երևան։ Ու ասի Այվազյան իր ընկերները բանն պատմում են։ Ասում մի քիչ կան քսան բոլոր հուսատոն մեկը 80 տղա էին։ Ու մի քիչ էլ Երևանցի 1.50 կներ տուրը կերո մազոտ աղջիկներ։ Ու բանա դու կարող ես հիմա պատկերացնել թե ֆոնի վրա այդ այդ ազերի երկիչը անունը է Բեյբութը ազերի երկիչ Բեյբութը երկումը Երևանի սիրուն աղջիկ երկը հա ու բազմը չէ կարող է մենակ Թիֆլիսում չէ սիրուն աղջիկներ Երևանում էլ կարող է լինի դու ես ինչու համար եմ դա նշում որ այդ հիմնադրումը որ Գագոն ասել Գագո ստերես չո՞ւ այո ստեղ եմ Գագոն որ պիտի հիմնադրեն մեր սոցիալական կյանքը այս սոցիալական կյանքը բախկացած նաև այդ բանից Գագո ջան այդ երկը հիմնադրեց Երևանի սիրուն աղջիկը ինքը հիմնադրեց ասենք Երևանում սիրային հարաբերություններ որ Երևանում էլ կարող է լինել որը մեզ ասենք ասիական գեղչ ու դրա համար ասենք ես կուզենայի ասենք բանի արմանի գաղափարները քննադատել Գագոյի միջոցով որ եկեք հիմնադրենք լավ հիմնադրենք Երևանի սիրուն աղջիկ չգիտեմ մարդան մի հատ կինո ֆիլմ հիշեց ես 70-ական թվականներին այտենց ֆիլմ էլ կա հիշում եք չեմ համ հիմա որ նա միշտ պարսին թողնի բայց այն ժամանակ լավ տպավորություն էր թողել զարմացելի որ հայերը այտենց ֆիլմ են համ 70-ականներ Երևանյան օրերի քրոնիկա էր կոչվում ինքը բավական քարտի համար մասին էր հայերը աջան դա հանճար ֆիլմ չէ ես չէ շատ վատ ֆիլմ է ահավոր վայ Ես բոլորը չեմ հավանում։ Նա ես պիտի նայես այդ ժամանակ, դա 70-ական ֆիլմ էր։ Ահա։ Ինչ որ ֆիլմ էր։ Գագո Զենիչիլս։ Այլ բան որ ռաբիզեր դա։ Եթե դրա մասին ախոս Գագո Զենիչիլս։ Ահա, հիշում եք այդ ռաբիզը։ Հա, իհարկե, ռաբիզ։ Ես ինչ եք բանանում։ Վատ էր, վատ, շատ վատ էր։ Ես ուղղակի չեմ հիշում այդ ֆիլմը։ Կարող եմ նայել, բայց հիմա տեղը չեմ բերում։ Չէ, երևի չեք տեսել, որովհետև ինքը հաջողություն պրինցիպ կարծես թե հաջողություն չունեցավ, էլի կարծես թե, բայց այդ ժամանակ համար ինքը նույնիսկ ռևոլյուցիոն ազատություն կար այդ ֆիլմի մեջ, հեղափոխական ազատություն կար նույնիսկ այդ ֆիլմի մեջ։ Տղայի համար եմ ասում, որ ասում հայերեն այդ ֆիլմը։ Ուղղակի չեմ հիշում, բայց տրվում եմ միշտ փորձելինում ա ինքը չի այս տղան Դավիթ Քոչունցն ա նախ դուք չեք ճանաչում Դավիթ Քոչունց հայտնի արվեստագետ վայ որ տղա Դավիթն էր խոսում այդ որ ասես դա Դավիթ Քոչունցն ա նկարիչ քները Սարգսյան ջան դու մի չի հայտնի արվեստագետ արա հա դիտեմ վայ քները Սարգսյան ջան չի ճանաչում հիմա տեսնալ դա հիմա Խորեն Աբրահամյանին եք դուք ճանաչում, պարզ է, ձեր համար Խորեն Աբրահամյանը տենց ես չգիտեի, որ հայտնի եմ, հայտնի արվեստագետ եմ, վաղվանից բանվոր եմ, բայց ուրիշ բան էի ուզում ասեի, միջոցների հետ կապված, մի քիչ ֆիքսվեցինք ֆիլմի վրա, թող միջոցը լինի, չգիտեմ, ռաբիզ երաժշտությունը, Թող միջոցը լինի, եթե ռաբիզ երաշխիքը կարա ինչ որ անտիմարալնի մի բան անի, որը որ կկեղևազրկի մարդուն ենթադրությունների տեղի կտա, թող անի երաշխիքը, չգիտեմ, թող անի դա մեկ այլ միջոց, միջոցները տարբեր են, նկարչությունը եւ այլն։ Ես ուզում եմ ասեմ, որ կինոյի ազդեցությունը ավելի մասայական է, ավելի արագ է ներգործությունը։ Ես ուզում եմ օրինակ մարմնի հետ կապած բան խոսացինք, օրինակ
ես ընդհանրապես կարծում եմ, որ ամեն ինչին պետք է մի քիչ մոտենալ կոմիկական, այսինքն ոչ թե կոմիքսային ձեռառնելու մոտեցումով, այլ կոմիկական, որպեսզի մի քիչ ընդհանրապես խնդիրներ ունեցող հասարակությունները խնդիրների հետ կապված մեր նման հասարակության խնդիրներին պետք է մի քիչ մոտենալ կոմիկական, մի քիչ ավելի ոնց որ օրինակ ֆրանսիական կինոյում օզոնն է անում, կամ ասենք իտալացիների մոտ պազոլինին է անում, ասինքն մի քիչ այդ կոմիկականը կօգնի, որ մենք այդպիսի արճակատումների չգնանք եւ ավելի այտենց խորամանկ ձևերով ինչ որ բան տեղ հասցնենք մարդկանց, կամ ասենք այլ իրականություններ ցույց տանք, ասինքն օրինակ ունի մարմնի հետ կապված կամի ֆիլմ, կոչվում է Պաստելնե սցենի, այդ Ֆրանսուա Օզոնից կարճ ֆիլմ, այնտեղ մարդը խոսում է, որ ինքը սիրում է, որ մարմնից ոտի հոտ է գալիս, թևատակերից հոտ է գալիս, եւ այսպիսի մի բան կա, խոսակցություններ կան, ասենք դա այդ ամբողջը ես իմիշ պատկեր չկա, տեղաշորում պարկած խոսում են երկու զուրգեր, դիալոգներ ընդհանրապես, կամ ասենք կարա լինի եւ ֆիլմի միջոցով եւ երաժշտության միջոցով եւ տարբեր ձևերով, միջոցներին ես չեմ դնում կարևորություն, բայց ֆիլմը մի քիչ ավելի ներգործություն իր ավելի ուժեղ է եւ ավելի լայն լսարանների համար է։ Հիմա մենք ենթադրենք կորոնավիրուս չկար, հիմա ունենք մի հատ ցուցահանդես ՆՓԱԿ-ում, ենթադրենք 500 այցելու կար, բայց մենք գիտենք, որ վիդեո պատկերները ավելի արագ ու ավելի շատ է տարածվում ու դրա դիտողականությունը ավելի մեծ է, միգուցե հիմա մեր ցուցահանդեսը ավելի շատ մարդ է տեսել, քան որ սովորականի պես լիներ բացում, ասինքն այցելեին մարդիկ ցուցահանդես, քան որ հիմա, ասինքն կորոնավիրուսի ու այս բանը առավելություններ էլ ունի, օրինակ առավելություններից մեկը ի՞նչ է, որ ես այս մեկուսացման ընթացքում ես չեմ մտե արվեստանոց, յուղաներ չեմ գնե, էշեշ կտավ չեմ ձգե, դրե նկարե բան տենց, ես վերցրել եմ մի հատ սովորական տետեր, մի հատ գրիչ, եւ դրանով ես ավելի շատ կարևոր գործեր եմ արել, քան որ ասենք պետք է ես միգուցե ուրիշ բան արած լինեի, ասինքն նկարել եմ խոհանոցում մի հատ գրիչով պարզապես տետրի մեջ, ու ես չեմ կարծում, որ իմ այդ տետրը պակաս կարևոր է իմ ստեղծած կտավներից, ասենք դա մենք հետո կիմանանք, սպասի Դավիթ, մի րոպե, մի քանի թեմա միանգամից բարձրացրեցի, ես կատակի լեզվով խոսելը, չէ, մի հատ պետք է նարկենք, հա, կատակի լեզվով խոսելը, բայց միևնույնն է հոսող երջանկություն այդ բանը շատ լավ գաղափար է, դե լավը կլինի, եթե դու դա կարողանաս համոզես, ասենք թե ինչ որ մի տարածաշրջանի, չէ, մեր տարածաշրջանը, օրինակ Իրանցի ինչ որ կնոջ, եւ արդյոք կարող է քրիստոնյան եւ մուսուլմանը, ասենք թե շփվեն, չէ, դա այնպես հարցեր են, որովհետեւ մենք հիշի, որ ոնց որ աղասին է ասում Թադեոսը, մենք ապրել 16-րդ դարում եւ մեր պատկերացումներ, մեր համայնքը, այն համայնքը, որը Ջալոյանը ասաց, որ իրան նման նորմալ ապրող համայնք է, դա կրոնական համայնք է, եւ արվեստը, մտավորականը կամ փիլիսոփան այդ կրոնական համայնքից դուրս եկած նա եւ մերժողն է, այդ կրոնական համայնքը, դրա համար է Ջալոյանը օգտագործում հետամնաց արտահայտությունը, այսինքն հետամնացը կրոնական համայնքն է, որը կարող է նույնիսկ Ամերիկայում լինել, կան տենց համայնքներ կրոնական, որտեղ եթե դու գնաս, քո արվեստը նույնքան անհասկանալի կլինի ոնց որ եւ ասենք թե շատ տեղերում Հայաստանում, այսինքն այդ իմաստով մենք այս որ ասում են գլոբալ աշխարհը եւ այլն, ի նկատի ունեն, որ հասանելի են իրար, այսինքն ինտերնետը տալիս է այդ հնարավորությունը, հիմա այդ սերը կատակով, սիրո բացատրությունը կատակի տեսքով, թե տենց լացելու տեսքով, մեր ռաբիզ երկիշները ավելի լացելու տեսքով են սեր բացատրում, ռեպը դու ասում ես կարա լինի ռաբիզ կամ այլ ձև, այո, ռեպը, ռեպն էլ անդադ մուննաթ է, այսինքն ռեպ երկիչը միայն մուննաթ է գալի, անդադ դժգոհ է, անդադ վատ է,
այսինքն հաստատող Գագիկ բանի նման, հա, Պողոսյանի նման։ Գագիկ։ Հա, հա, այն պրոֆեսորի նման, այն Համալսարանի պրոֆեսորը, ոնց է դժգոհ ապրել։ Այսինքն այդ, որ ասիացիները դժգոհում են մոդեռնիզմից, որ ինչ որ իրանց իմացած աշխարհը քանդվեց էս եղավ, այն եղավ։ Այդ թեման միշտ կա, որովհետև դա ավելի հուզիչ է, որ ինչ որ մի լավ բան ա եղել անցյալում, հիմա էլ չկա, այսինքն անցյալի վրա կենտրոնանալու այդ պահը, ուրեմն դա երկար ժամանակ եղել է մտավորականների սիրած թեման։ Մտավորականները շատ են օգտա այդ թեման բան արել, շահարկել։ Հնարավոր է էլի կինոներ կնկարեն, էլի անցյալը գովերքող շատ վատ ֆիլմեր են նկարում, ես համաձայն եմ քո հետ։ Այսօր որ նկարում են, մեկ է սկսում են սովետը ինչ լավն էր, 90-ականները ինչ վատն էին, քանդրեց սովետը, հա, հիմի դա հուզիչ է համարվում, որ մարդիկ, որոնք տեսել են սովետը, երիտասարդ են եղել, կհուզվեն այդ կինոներից, բայց դա ասենք արդյոք Կիրգիզիայում հետաքրքիր է այդ ֆիլմը, ես չգիտեմ, ենթադրում եմ, որ ոչ, որտեղ այնուամենայնիվ նաև Կիրգիզիայում կարողացան դատել իրանց նախագահին, իսկ մեր մոտ դեռ չեն կարողանա։ Հարգելի Արման, հարգելի Արման, ես չեմ ֆիքսում նրա վրա, թե ինչպես մեր հեղափոխությունը արտահանենք, ինչպես անենք Կիրգիզներին փրկենք, Ղազախներին փրկենք, Բելարուսներին, ինձ համար ավելի կարևոր է Գորիսը փրկել, Կիրովականը փրկել, կանստեղ Ղազախստանն ու Կիրգիստանը, լոկալ նացիոնալիստներ, մի բան եմ հասկանում, օրինակ ինչպես անենք, որ քեզ լսեն, ասենք Գորիսի Քարահունջ գյուղում, եւ քեզ հասկանան, եւ այդ լեզուն ո՞նց գտնենք հիմա, թե Ֆուկոյ, ուրեմն Ֆուկոյի դասախոսը պետք է կարդա։ Չէ, ես համաձայն չեմ, Դավիթ, ինչ կապ ունի ախր, ինչի ես դու տենց կենտրոնացել, նայ մի տեսակ բան ունես, հակադրություն, ոչ ասես Իրան կրոնական համայնք են ու հետա մնաց են, ոչինչ, բայց կրոնի մեջ էլ կան դրական բաներ, չէ։ Ես նման բան չեմ ասել, Արման, հիմա դու պրովոկացիա ես անում, ես նման բան չեմ ասել, ես համայնքի քրիստոնեության հետ կապված, քրիստոնեական բանի հետ ոչ մի բան այս ընթացքում չեմ խոսացել, ինչ ասել ես դու ես ասել։ Չէ, ես հիմա ես ուզում եմ ինձ հասկանաս, ցիտում եմ բանից, ցիտում եմ ինձ հասկանաս, ես կես հասկանում, ուղղակի մարդաբան Թաթևոսյան աղացին ասեմ, շատ պարզ բացատրում էր, որ այդ համայնքները մի անգամից, երբ որ անցում են արի կոլխոզի, էլի համայնքի, իսկ սովետը համարյա նույն ձևի կրոնական համայնքներ էր պաշտպանում, սոցիալիզմը ինքնին հետադիմության քարոզա, որովհետև իրավունքներ, հավասարություն օրենքի առաջ եւ այլն, այդ ամեն ինչը միայն կապիտալիզմն է։ Եթե մարդիկ սոցիալիզմից խոսում են, նշանակում է դրանք քարոզում են ֆեոդալիզմ, նրանք ուզում են պահպանել այդ հին համայնքը, գյուղական համայնքը, այդ լավը, հա, հիմա թող գյուղական համայնքը պահպանեն, որ տարբեր գյուղական համայնքներ կան։ Արման, կներես, էլի սոցիալիզմ, որ ասում ես, դու սովետը նկատի ունես։ Այո, այո, ստալինիզմ։ Ստալինիզմը։ Ես կանեի, որ սոցիալիզմը ալտերնատիվան ստեղ բարբարոսությունը, ներես, ներես։ Ես էլ չեմ խոսում, ես ավելի շատ, Դավիթ, ես ավելի շատ ուզում եմ սիրո մասին խոսակցություն լինի, համայնքի այդ ազատագրումները, դա ինքնեսինքյան այդ հոսող, սահող, հոսող երջանկության մեջ կամ տարբեր միջոցներով մարդկանց այլ ընտրանք, այլ մտածողություն կբերի, ենթադրությունների կբերի, մի գուցե նաև, այ ասում ես, ռեպը մունատ, մի գուցե դա էլ ա պետք ինչ-որ տեղ չափաբաժնով, մի գուցե պետք ա, ասենք, մարդկանց նաև շոկի ենթարկել արվեստի միջոցով ինչ-որ խնդիր լուծելու համար, ինչու չէ, ասենք կարելի է, օրինակ շատ են չէ խոսում, Ֆիրդուսը կռիսանոց է, իսկ կարելի է ընդհանրապես ունենալ, մի ստեղծել մի գործ, ֆիլմ, թե կտավ, թե ինչ է կռիսանոցը ընդհանրապես, եւ ում գլխի մեջ է,
ոնց որ ասենք նույն օզոնի կրիսանոց, ասենք մի ընտանիքա, որ նայում ես այդ ֆիլմը, շոկ ես ապրում, կամ ասենք նույն Պազոլինի Թեորեմա ֆիլմը, որտեղ երջանկանալուց հետո մարդիկ դժբախտանում են, ասինքն, բայց ինձ այդ սիրելու, այդ հոսելու բանը շատ է դուր եկել, ես չեմ լսել այն սկզնական մասերը, չեմ լսել, ես մի քիչ ուշ եմ միացել, ես շատ հավանեցի այդ հոսող երջանկություն ասվածը, եւ դա կապ չունի սոցիալիզմի հետ, այդքան էլ չեմ կապում ես սոցիալիզմի հետ կամ կրոնի հետ, կարելի ամեն ինչ քիչ-քիչ քայլերով անել, չէ, գնալ, ասենք ամեն մեկը իր չափաբաժնով, թող ռեպերը անի, ուր գնալ, կրիսանոցից ուր ես ուզում գնալ, ես կարող եմ Արման ջան, արի սկսենք այդտեղ հասարակ բաժնի առաջին Լենինն է, որ կանանց ընտրելու իրավունքն է տվել, երկրորդը առաջին Լենինն է, որ ապաքրականաց նրա Ալեքսանդր Կալանտայնն է, սեքսազոտակ ներերություն, հիմա շարունակեք, այն որ Լենինն ասում է դասակարգային պայքար ունի, եւ ինքը ասում է, որ օրինակ ասենք թե մարդու իրավունքները, չէ, ինչ էլ լինեն, չէ, կանանց ընտրելու իրավունքը լինի, դասակարգային իրավունքը լինի, կապտալիզմը մի պրիչո, կապտալիզմը միշտ կնես կարգել, էդի մեկ, երկրորդ, կապտալիզմը չի օգնում, ուղղակի գիտես ոնց ասանք ես, կապտալիստների այդ ուժը մենք չափազանցրել ենք, ու դրա համար ասենք մենք չենք պատերազմում, որ ասենք այս բոլոր իրավունքները, չէ, որ դու խոսում ես, ձերքին բերի պայքարի միջոցով, այլ ոչ թե կապիտալիզմի շնորհիվ, կապիտալիզմի տրամաբանության մեջ չկա այդ բանը, բայց պայքարի միջոցով դու կարող ես դա անել, հիմա որ մի բան է շատ կարևոր, չէ, համեմատենք, արի համեմատենք Չինաստանը կոմունիստական համեմատի, ասենք թե Ամերիկայի միացյալ նահանգների, համեմատեցի ու տեսա, որ 60-ական թվականներին այդ ամերիկյան բոլոր ակտիվիստները չինական մաոիստներ էին, դա հիշում եմ, եւ օգտվեցին, ասենք թե 60-ականների մաոիստական իդեաներից, որպեսզի շատ կարևոր բարեփոխումներ անեն Ամերիկայում, օրինակ Չինաստանում դա չտասվեց, էդի խաչի Չինաստան մաոն ուզում էր, բայց Ամերիկայի մաոիստներ կարողացան փոփոխություն, բայց ինչ ստացվեց Չինաստանում, ինչ է ստացվել Չինաստանը, ինչա, տոտալիտար երկիրա, չէ, Չինաստանում նույնպես կապիտալիզմ է, ուղղակի բան կուսակցական կապիտալիզմ է, այդ տարբերությունը Ամերիկայի, ամեն տեղ էլ տենց է, Կուբայում էլ է կուսակցական կապիտալիզմ, ուղղակի ես Վարդանի հետ ինչ եմ ուզում համաձայնվեմ, որ կապիտալիզմը միշտ իդեալականացնում է կապիտալը, ու տեղ իրավունքների բաների հարց գրեթե չկա, եւ ճիշտ է իր, այո, լրիվ ճիշտ է, որ իսկապես օրինակ ասենք թե կապիտալը, որ միշտ խոսում է արտնավետության մասին, մի մոռացի, որ կապիտալը այնքանով է լավ, որ ի տարբերություն ֆյոդալիզմի, այսինքն բացարձակ միապետության, էլի թույլ է տալիս ընդդիմություն, այդքան բան, ոչ թե կապիտալիզմը, ասենք թե այդ ամեն ինչը արել, այլ դեմոկրատիան է արել, ես Արման, որպես ավելի հստակ հասկանանք, երևի դու կուզենայիր լիբերալիզմ ասել, ոչ թե կապիտալիզմ, որտեղ կապիտալիզմը տարբեր ձևերով արտահայտում, Չինաստանում էլ է կապիտալիզմ, Ռուսաստանում էլ է կապիտալիզմ, ես կուզեի մի հատ բան էլ շեշտադրել, որ կապիտալիզմը իհարկե արաբերցիները այդ համայնքը ջարդում է, բայց ժամանակի ընթացքում ինքը նույն ձևի, ոնց որ Ռեյգանի ժամանակ սկսում է այդ նույն տրադիցիոն պատրիարխալ հարաբերությունները իդեալիզացնել, նորից հետ է վերում ուրիշ ձևով, ու մենք նորից ոնց որ վերադառնում ենք այդ նույն վիճակին, այսինքն նեն չի, որ այդ քանդվածը ընդհանրապես վերանում է, նա նորից հետ է գալի, չէ, հակառակը, բայց Ռեյգանից հետո, Ռեյգանից հետո փոխվեց, ընդհանրապես ավելի բաց դարավ Ամերիկան, եւ Սևամորթը կարողացավ նախագահ դառնալ, Ռեյգանի ժամանակ
ուզում ես Ռեյգանի, այ հենց Ռեյգանից հետո է այդ ամեն ինչը։ Ա հետ եմ ասում, բայց նայ ո՞նց եղա, բա հետ են գալի։ Ո՞նց հետ եկան, հակառակ առաջ գնաց աշխարը։ Որ աշխարը։ Ամերիկան։ Հա, բայց Ամերիկայում այսօր Տրամփը խոսում է նույն հին իդեալները հետ վերելու մասին, այսինքն նորից մենք Ես խոսում եմ, բայց իրա անդիմադիրն էլ ուրիշ բան է խոսում։ Իսկ Չինաստանում ով է խոսում։ Չինաստանում ով անդիմադիր։ Դե մենք ոչ ոք չխոսում, ով անդիմադիր։ Մի հատ ասա։ Չէ, չէ, չէ։ Չէ, Կուբայի մասին չեմ խոսում։ Բա կոմունիստերի մասին եք խոսում։ Կոմունիստերը ինչ են ուզում։ Միապետություն։ Արմեն, ես Արմեն, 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 դու Այո, ես մի բանում Արմանի հետ համաձայն եմ, որի տարբերություն Չինաստանի, Ամերիկայում Ամերիկայում քննադատությունը հենց ներսից է, հենց Ամերիկայի ներսում է, հենց այդ դաժան քննադատությունը, էլի ամերիկյան համակարգի, բայց Չինաստանում կամ Կուբայում հնարավոր չի այդ տեսակ բան անել։ Հա, բայց տարբերությունը ո՞վ ասում որ Չինաստանում հնարավոր չի։ Դուք ո՞նց եք կարծում։ Այո, ես եմ ասում հնարավոր չի, որովհետև ասենք դիսիդենտ արվեստագետները, ասենք դաժան հալածակների են ենթարկվել։ Իրավապաշտպանները մերել են բանտերում, ասենք Չինաստանում։ Ուրեմն Չինաստանում, ուրեմն գոյություն ունի իրար քննադատության համակարգը, որ շատ օլիգարխիկ քննադատությունն է, իհարկե։ Բայց Չինաստանում օրինակ շատ հեշտ, օրինակ Կոսկին եկավ եւ ասեց եկեք ռեֆորմեր անենք, թե չի սովետը կորցանվի։ Դա 70-ականներից սկզբն է։ Հետո եկավ այդ ոնց է բանը Գորբաչով։ Եկավ ռեկավարը, ասես Կոսկինի բաները ռեֆորմները կանեք։ Հա, հիմա Չինաստանում գոյություն ունի ավի քննադատություն, ու շատ ուժեղ։ Դրա համար է երկիրը անընդհատ ի տարբերություն օրինակ Ռուսաստանի, որ կներես մի, չգիտեմ, մի պատից մյուս պատը, չէ՞ խփում։ Բայց մի պատից մյուս պատը դա քննադատություն չի։ Չինացիները շատ ուժեղ ձևով կարողանում են քննադատել եւ փոխել իրեն համակարգը։ Միշտ կարողանում հիմա իրենք ասում են, որ մենք ունենք աշխարհի ամենալավ համակարգը, որտեղ մենք ասենք կապիտալիզմի եւ սոցիալիզմի պլյուսները միացրել ենք, դարձել ենք եկոտ պլյուս ենք դարձել։ Հա, հիմա երբ որ ես ասում եմ Չինաստանի մասին, այդ չինական այդ քննադատությունը public չի, այդ հասկանալի է։ Դրա համար ես ուզում եմ հիշեցնել Արմանին, որ մեր կողմից, բոլորի կողմից շատ սիրված բանն է, բաց հասարակության այդ տեսությունը հենակառը Պոպերն ասում է, չկան հետամնաց առաջադեմ։ Ու կարող ենք հասկանալ, թե ինչի համար չեմ բացատրի։ Վարդան, ես կներես, էլի, իմ ասա, իմ գնահատականով, ես որ ասեցի կապիտալը, ինքը կապիտալիզմը միշտ իդեալական ասում է կապիտալը, որպես բացասական երևույթ, ուրեմն այդ միակուսակցական երկրները բացարձականացնում են իրենց կուսակցական գաղափարները, ոնց որ Սովետում, եւ դա այդ տեսակ բացարձակ արժեքներ ստեղծելու, բացարձակ արժեքների վրա սարքված համակարգերը ահավոր պրոբլեմատիկ է։ Ամերիկայի առավելությունը այն է, որ ասենք այս գաղափարական բացարձակ արժեքներ չկան, այդ արժեքները կարևորվում են ելնելով իրավիճակից, դրա համար այնտեղ հնարավոր է ինչ-որ ընտրություն, ես չգիտեմ, ասենք վատի ու վատագույնի միջև դա տեղի ունենում, թե վատի ու լավի մեջ, բայց ամեն դեպքում այդ համակարգը կա, երբ որ բոլորը կարող են այդ ինստիտուտի միջոցով իրենց ցանկությունը հայտնել, ոչ թե ճշմարտությունը, որը գիտի ինչ-որ մի ասենք բան, էլի կառույց, այլ այն ինչ որ հանրությունը կուզենա։ Այս տեսանկյունից Չինաստանը այդ բանը չի
չի անցնում, էլի, այդ հնարավոր չի Չինաստանին, ասենք, բերել համեմատել կամ անցկացնել իր, ասենք, համակարգերով։ Ամերիկան իհարկե ավելի լավ համակարգ ու ավելի լիբերալ համակարգ ավելի լավ է, բայց ուղղակի ներողություն, իր զարգացման մեջ, հենց Ամերիկայի մեջ է լինելու կոմունիզմը։ Տրամպին դեմ է խոսում, Գագիկ, ու դա իբրանքով համարձակայլ է, նախ եւ առաջ չինացիները, եթե ուրիշ մտածողություն ունեն, բարձրացնել չեմ լսում, որ ասել։ Հա, կապոտը գիտեմ։ Հիմա նոր չեմ կրկնում։ Չինաստանում, ինքը ասում է, որ իրանց համակարգը եւ քաղաքական եւ տնտեսական ավելի արդյունավետ է, քան ամերիկյան։ Հիմա չես կարող բան ասես, որովհետեւ դա թվերով, փաստերով ապացուցում է։ Սա մեկ։ Երկրորդ, դա շատ սխալ է մեր պատկերացումը Չինաստանի մասին, որ իբր թե ազատություն չկա։ Հա, այս նահանգում սոցիալիզմ, մյուս նահանգում կապիտալիզմ, ի՞նչ պատա։ Չէ՞ որ ասենք, թե դիտես, օրինակ ասենք, թե ամերիկյան նեղ մտածողություն չէ կարող այդպես պատկերացնել, որ ասենք, մի տեղ մի բան լինի, մի տեղ մյուս բան լինի, բայց չինական համակարգը ազատ չի, համաձայն են բոլորը, բայց ինչ եկեք ասենք, որ դա ավելի ճկուն համակարգ է, ինքը շատ ավելի ճկուն է, ու հիմա իր գնաց Չինաստանը տնտեսությունը ավելի հզորական է Ամերիկայինն է, ի՞նչ անենք Չինաստանի հետ։ Դա շնորհիվ Ամերիկայի ավելի հզոր է, Վարդան։ Հա, որովհետեւ համաձայն եմ Ամերիկայի, որովհետև ամերիկացիները հարուստ են, աղքատ չինացիների ապրանքները հարուստ են։ Իսկ իրանք հարուստ են, օդից են հարուստ, իրանք ստեղծածով են հարուստ։ Դու բանը, այնպես բանը։ Ոչ մեկ չի շեղտում Ամերիկայի, ասենք, դերը կամ բանը, քաղաքը, քրտսյան կամ բանը։ Չինացի բանը քիչ է ստանում, որտիս իրա։ Դա համարս փոքր չինացն է։ Այդպես դուք խոսքը նորից հետ բերել, դուք շահագործման մասին եք խոսում։ Դե խոսքը այդ բերել էլի վիրտուալին ու սիրոն, որովհետև ոնց որ կինոյի մասին խոսացին, բայց հիմա խաղերը, ինձ թվում է խաղերը ավելի գալիս են փոխարինելու իրանց մասսայականության ու բանի կինոյին, որովհետև այստեղ հնարավորություն է տալիս նաև ոնց որ ինտերակցիա ներգրաված ունեն ու խաղի մեջ լինել։ Այդ դրամով ես կարծում եմ ոնց որ խաղերը իրանք ավելի ու սոցանցերը դառնալ առավել մեծ ազդեցություն ունեն, քան ասենք տրադիցիոն թատրոնը կամ կինոն։ Ես դվում ես եւ հարաբերություններ ստեղծելու եւ հարաբերվելու եւ ես նորից եմ ուզում վերադառնալ սիրո թեմային, ոչ ասեցի նախ եւ առաջ ոնց որ բան բաժուն ասում Ռեմբոյի աքսիոմա, հարկավոր է վերադառնալ սերը, որովհետեւ եթե մեր հարաբերությունները տեսակի վատ լինեն կամ ավելի դեմ վատանան, ուրեմն չնայած ի ասեմ, թե կապիտալիզմ լինի, չնայած սոցիալիզմ լինի, չինչ լինի, չէ որ դրանից բոլոր համակարգերը ավելի կվատանան։ Մենք պետք է մտածենք առաջին հերթին, որ կապիտալիզմն ասում է, այս տեսակի հարաբերություններ ունենք, սոցիալիզմն ասում է, այս տեսակի, բայց մենք կարանք չէ, օրինակ ասենք, թե Երջուկս չինացիների ու Տրամպի ու ամերիկացիների մի լավ բան մտածեն, չէ որ այսօրվա խոսակցությունը ես ուզում եմ այդ ճանապարհով, որ իսկապես կարելի է այնպես, որ մարդիկ իրար ավելի լավ վերաբերվեն։ Կարծեմ բանը Արմանը այդտեղ 100% համաձայն է, ինքը միշտ դրա վրա ասենք թե շեշտում է, հասկացողությունը ուրիշ բանի վրա է գնում, վեճ ուրիշ բանի վրա է գնում, որ ոնց ասենք, այդ ընտանիք սեքս սեր, որպեսզի ասենք, թե խոսում ենք մենք այսօր, որպեսզի բարեփոխենք, իհարկե համաշխարհային առումով չէ, ոնց որ Դավիթն ասեց, Հայաստանը բարեփոխենք առաջին հերթին, եւ այլն, այո, համաձայն եմ, ու շատ լավ որ հիմա այսօր խոսակցություն սկսեցինք այդ թեմայով, ու կարող ենք շարունակենք, ճիշտ է Արմանյան։ Այո։ Հրայրը չի ուզում խոսել։ Հրայրի ձայնը չի լսվում, միկրոֆոնը, Հրայր։
ես ուզում էի այդ Չինաստան-Ամերիկայի հետ կապված բան ասել, ոչ թե այն նորից որ վերադարձակ սիրուն, որովհետև ես այն թեմաներով եմ խորացած եւ այն թեմաներից ախել կսասնեմ կոպիտ ասած, բայց չգիտեմ, հիմա փոխվեց նորից թեման, չգիտեմ արժի նորից գնալ։ Նույնն է, թեման նույնն է, Չինաստանը արգելում է, չէ՞, սոցցանցերը, YouTube-ը դանը։ Հա, ես մի քիչ Ջալոյանի հետ ուզում էի չհամաձայնել այն մասով, թե Չինաստանի տնտեսությունը հիմա ամենահզորը ու դա արդեն, այսպես ասած, ընդունված կամ ֆիքսված փաստ է, կամ որ այդ մտքի հետ առաջինն է, որովհետև ամեն դեպքում չնայած որ հնան նույնիսկ որ հաշվում են գնողնակության պարիտետ, տենց է կոչվում տնտեսության մեջ, ու Չինաստանի հնան ստացվում ավելի բարձր, այսինքն ցածր գների հաշվին իրան տնտեսությունում Չինաստանի հնան ավելի բարձր է ստացվում, բայց տնտեսագետների մեծ մասը հակված է համարելու, որ Չինաստանի տնտեսությունը շատ խոցելի է, Չինաստանը շատ է իր տնտեսությունն ու արժույթը արհեստականորեն արժե զրկում, ու բացի դրանից Չինաստանը չի կարող փոխարինել դոլարին, այսինքն Չինաստանի արժույթը չի կարող փոխարինել դոլարին, իսկ այդ շատ մեծ նշանակություն ունի։ Սա եթե նայում ենք զուտ տնտեսական իմաստով, էլի, բայց Գագիկի ասացն էի, ես նաև ուզում Արմանի ասացի հետ կապել, որ այո, երբ որ Արմանը ինձ թվում է նկատի ունի լիբերալ մոդելը, ոչ այնքան թե կապիտալիզմի մոդելը, ոնց որ Գագիկը նկատեց, այսինքն այդ լիբերալ մոդելն է, որ լավն է, ոչ թե ոչ այնքան կապիտալիզմ, սոցիալիզմ, այդ հարաբերության մեջ այն ինչը կա, այն ինչը մենք տեսել ենք կապիտալիզմ եւ այն ինչը մենք տեսել ենք սոցիալիզմ, խոսքը չի գնում այն սոցիալիզմի մասին, որը որ հիմա ակադեմիական միջավայրում մշակվում է, այլ այն սոցիալիզմի, որը եղել է Սովետում եւ որը որ հիմա նկատում ասենք Հյուսիսային Կորեայում, այդ հարաբերությունների մեջ լավի ու վատի գնահատական տալը կապված է տնտեսության էֆեկտիվությունից, ու տնտեսության էֆեկտիվության հետ կապված երևում է, որ կապիտալիզմը համենայն դեպս ավելի լավ է եւ ազատ շուկան ավելի լավ է, բայց ինչ վերաբերում է մարդու իրավունքների, ազատությունների, մարդու ստեղծագործական կարողությունները լավ զարգացնելու եւ այլն այդ հարցերին, այդ տեսակետից լիբերալ եւ ոչ լիբերալ մոդելներին ինձ թվում է մենք պետք է նայենք, այսինքն ունենք լիբերալ դեմոկրատական մոդել, որը ամենահաջողվածն է եւ ամենալավն է, անկախ նրանից այդ լիբերալ դեմոկրատական մոդելում կապիտալիզմը ինչ չափով է զարգացած, եւ անկախ նրանից թե ապագայում հնարավոր է լիբերալ դեմոկրատական մոդել սոցիալիզմի հետ համադրելով, ուրեմն սա է հիմքը, այսինքն լիբերալ դեմոկրատական մոդել, որը հիմնված է անհատի ազատությունների, հավասարության, իրավունքների պաշտպանության վրա, եւ մնացած մոդելները անկախ իրանց տնտեսական բաներից, էլի մի քիչ խառը ասեցի երևի, չգիտեմ։ Հա, կներես, ես մի երկու բան ասեմ, չէ՞, Ռայքյան, նախև առաջ Հյուսեյն Կորեայում սովետական սոցիալիզմի ընդդեմ ճուճքեսմ, այսինքն զուտ կրոնական, զուտ կորեական գրություն, շատ կներես, էլի դա կապ չունի, ասենք թե Ստալինի կամ Լենինի հետ, սա մեկ, երկրորդ, ասենք թե դու ճիշտ, ասենք թե ճիշտ են այն տնտեսագետներ, որ ասում են, որ այսօր տնտեսական առումով Չինաստան ավելի հզոր է, մի էլեմենտար բան կա, որ օրինակ ասենք թե Ամերիկան գերազանցումը աշխարհի բոլոր երկրներում 90%-ը, ասենք թե այդ գիտական հետազոտությունների կենտրոնացված են Ամերիկա, 90%-ը 100 տարի Չինաստանը պետք է սպասի, մինչև իր գիտությունը հավասարի Ամերիկային, այդ մեկ, ինքը շատ ուղղված է տեխնոլոգիական առումով Միացյալ Նահանգներից, այդպես բան չկա, այսինքն բանը, որտեղ էր աշխատում մեր Ասեն Օղլի, MIT-ին,
MIT-ն ավելի մեծ գիտական նշանակություն ունի, քան ամբողջ Չինաստանը միասին վերցրած։ Ինչո՞ւ կարելի է խոսել, որ Չինաստանը կարող է լուրջ հավակնություններ ունենալ։ Բայց այստեղ մենք պետք է հասկանանք, որ իսկապես միտքը գիտությունն է, դրանք նոր թվային ցուցանիշներ են, թե ով աշխարհում հիմա տիրող գերտերությունը։ Գիտությունն է որոշում, թե ով է գերտերությունը։ Ամերիկան պետք չէ ավելի շատ բան արտադրել, իրեն ավելի շատ պետք է, որ ինքը ավելի շատ գյուտեր ունի, ավելի շատ գիտնականներ, ավելի շատ բաներ ունի։ Գետը վերաբերման նաև Եվրոպայի։ Եվրոպան չի պատրաստում շատ բան արտադրել, ինքը պատրաստում է գիտությամբ խեղտել երրորդ աշխարհին, կոպիտ ասած, ընտրացում է։ Հիմա վերադառնանք սիրո թեմայի, որը շատ կարևոր է համարում ու երբեք չմոռանանք, որովհետև կորոնավիրուսը շատ բարդ պրոբլեմ է, իրա մեջ ներառում է բիոլոգիական, տեխնոլոգիական, գիտական, չգիտեմ, բայց ինքը ունի մարդկային ֆակտոր ունի։ Առանց այդ մարդկային ֆակտորի մասին, հասկանում եք, երևի հնարավոր չէ, ասենք, մեր պայքարը վիրուսի հետ, ոնց ասեմ, Դավիթ ինքան լավ ասեց, մեր կինոն մեզ ոչինչ չի սովորացնում։ Եթե ես Դավիթի խոսքը չէ, ասենք դարձնեմ ոչ թե բանի վրա, ոնց ասեմ, մեր կյանքը լավ դարձնելու ոչ թե բանի վրա, այլ պրոստ էլեմենտար խնդիր է կորոնավիրուս։ Մեր ֆիլմերը ոչ ոման չեն ասում, որ օրինակ ասենք, թե ինչպես լավ ապրենք այդ դժվար դրության մեջ։ Չգիտեք մեր ֆիլմերը ինչի մասին է խոսում, որոնակ եթե դժվար դրությունը, որ կոտորում են, պիտի կոտորվեք։ Այդ ցերասպանության մասին ֆիլմերից է պետք անում։ Մեզ ոչ մի բան չեն սովորացնում, բացի կմեր չերեմելի, ապրելու ինչ տեխնոլոգիա չեն տալիս մեր ֆիլմերը։ Մեր ֆիլմերի մեջ իսկապես այսինց սխալ բան կա, որը ես շատ եմ տեսնում, օրինակ ամերիկյան լավագույն ֆիլմերի մեջ։ Պազոլինի, Օզոնը շատ դուրս եկավ, որ հեղվեց Դավիթյան։ Դա ճիշտ բանն է, որովհետև ինքը, ասենք, ոնց են ասում, այսինց մոտենում է կյանքին ու նայում է կյանքին, չգիտեմ, միլիմետրի հեռավորությունի։ Դա շատ կարևոր է։ Բա որ կյանքը չենք տեսնում, ոնց ենք կյանքը ապրելու, ոնց կարելի է ապրել առանց կյանքը տեսնելու, Օզոնի ֆիլմը կամ Պազոլինի ֆիլմը, ինչի համար ապրել, որ պիտի ապրենք մեր կյանքը, հասկանում եք, որտե՞ կներես նայել ֆիլմ չէ, որ դա ոնց չի, հնդկական սերիալ չէ, որ նայենք ու խնդանք, չէ, մեզ հարկավոր է մոտենալ, իմ կարծիքով սերը, այնպիսի միակ բանն է, որ այն ամենայնիվ մենք հայերը չենք հասկացել, դրա համար չենք մոտեցել, հասկանում ես, դու ասեցիր, որ հավանեցիր այդ բանը, այդ ֆլուիդ հոսող, հոսող երջանկությունը, իմ գաղափարը չէ, դա Գեդենսի գիրքն է դա, ու մենք այսօր հավաքվենք ոչ թե այն բանի համար, սա քննարկում է, այսինքն մենք հարցեր ենք դնում, լուծումներ իհարկե չեն կարող տալ, բայց ի՞նչ համաձայն եմ, մենք հարցեր ենք դնում, լսվում է, ինձ հետաքրքիր է ուղղակի դուք ինչպես եք կարծում, օրինակ ստեղ քննարկվում է այդ ֆիլմերի պահը և միշտ արտասահմանյան ֆիլմերի օրինակ է բերվում, բայց անընդհատ ասում ենք, որ մեր մոտ դա չի նկարվում և այլ, այսինքն այդ մշակութային ազդեցությունը ինչպես արվում։ Հիմա
այս փուլում, որ համքննարկում ենք, որ այս ամեն ինչը թվայնացվեր, վերելա սոցիալական կայքեր, ասենք վիրտուալ շփում եւ այլ խաղեր, այս ամեն ինչը ինձ հիմա հավասարացրել է բոլորի սիրար, այսինքն այստեղ կապ չունի ճապոնացու հետ ենք թե շվեդի հետ ենք, եւ ինչու ենք ուզում այդ դեպքում տարբերություն դնենք ֆիլմի մեջ, այդ նույն Ozoni կամ Pasolini ֆիլմի ինչի՞ չենք ցույց տալիս Գորիսոն կամ բանում, այսինքն այդ այսինքն իմ մոտ պարադոքսը էս բանը առաջացնում, որ ուզում եմ պատասխան տեսնեմ, ինչու ենք ուզում տարբերությունը դնենք այնտեղ, բայց տեղում բոլորս հավասարվում ենք։ Բայց ես մի հատ բան, հա, ես ուզում եմ քո հետ համաձայնել ու Ջավրանին հակառակ գնալ։ Ես օրինակ սիրում եմ ֆիլմերը նայել online, ու ինձ թվում է մեծ մասն այն online նայեմ, ու ստեղ արդեն ոնց որ հայկական կինոյի կարիք էլ չկա, որովհետև այդ Իգրա Պրիստոլը Գորիսնում էլ էին նայում, բանը Երևանում էլ Լենինականում էլ, ու ինքը ոնց որ այդ առումով ոնց որ մի տեսակ մոդել էր ստեղծում վարքային ու ձև տալիս, ասենք կամ Լյուգոյ մանայում են ինքը ավելի տարածված է, ու նույն Օզոնին կարա նայեն արդեն կինո թատրոն չգնալը անպայման չի, կինոն չգիտեմ Պիրիդվիժնոյ բաներով պոեզներով գնան հասցնեն կամ մեքենաներով ոնց սովետ ժամանակին անում տանեն հասցնեն դեռ այդ մի հատ առավելությունը, որ ու մեկ էլ ես կսեի ասել, որ օրինակ Արմանի հետ այդ մի հատ ուրիշ բան էի ուզում ասել, որ օրինակ հեղափոխությունից հետո հեղափոխությունից առաջ Երևանը տենց դարրել էր մի հատ ինչ-որ տեղ, որտեղ օրինակ Պարսկաստանից մարդիկ փախնում են, գալիս են ստեղ իրենց ավելի ազատ զգում են, օրինակ մենք այնպես ասենք առաջի կամ բան Արվաբանի օրինակը կարային վերենք, որտեղ հնարավորություն է տալիս, ու մեկ էլ Facebook-ը, որտեղ մենք մի քիչ բաց ենք թողում, որտեղ մարդիկ սկսել են ավելի իրենց մարմինը ցույց տալ, օրինակ ինչքան համբուրվող աչք տրեք կամ Facebook-ում մեծ դրած Հայաստանի ընկերներից, իհարկե կան Facebook-ում համբուրվող դրաներ, բայց իմ կարծիքով, օրինակ ասենք այդ, որ միշտ ուզում եմ ասել, որ application-ը եկել շփոթենք հիմնականի է, որ եթե ասենք թե էլեկտրիկ Երևանի ժամանակ, որ այդ performance-ը արեց հայ երկրաշարժությունը, այսինքն վերկացան ամբողջ ազգով, մենք ասենք թե պաչիկներ արեցին իրար, որպեսզի ցույց տան, որ կնայես, ու դա շատ կարևոր է, ու կներես ասենք թե չեմ Facebook-ում նայել եմ մի բանը, բայց էլեկտրիկ Երևանում դա նայել է ուրիշ բան էլի։ Համաձայն եմ, համաձայն եմ, որ փող կապակցված է, բայց application-ը կներեք ասենք թե ես հետամնաց չեմ, ոնց են ասում, այդ առումով, որ գիտեք ասենք, ուղղակի ես մատերիալիստ եմ, ի տարբերություն Արմանի, երևի տարբերությունը, որտեղ մնացած հարցերը ոնց թե համաձայն ենք, իսկական մարմինն է, օֆլայն շփումը, որ չլինեն, ասենք թե այդ Facebook-ն ու այդ գիտեմ ֆորմալ հայտերի անջալը մի մոռացի, որ ոնց որ շեք փոխումը խոսա տղան, վիրտուալ պատկերացնում ես սիրուն, այսինքն մենք վիրտուալ ասում ենք, ավիշ քո միջև քո ֆիզիկական մարմինի մեջ հատուկն ուզի խոսա բան ասի, իսկ հալան բաժում ջիջեքին ասել է, որ միակ բանը, որ չի կարելի վիրտուալ ասնել, դա սերն է, սերելը վիրտուալ չէ, ցավ տանը ոչ կարելի է, կնես էշտու փաթի ջիջեքի մոտ, որ կարելի հեռավորության վրա սիրել, հեռավորության վրա սիրել չի կարելի, իստը ամենակ տենց է կարելի, համաձայն եմ, բայց վերա գնա խոսա ժող մի րոպե, հատոք լսում ենք, համաձայն եմ, ուղղակի ստեղ հասկանալն է, որ մինչև նույնիսկ այս թվայնացումը, այսինքն մենք կարիքը չունեինք արդեն հասել էինք նրան, որ միայն ինչ-որ հարսանիքի ժամանակ էր մեր այդ բան տիսակատարությունները, որ ասենք հայկական բան, այսինքն այդ իմ համար ստեղ խոսակցությունը այդ խնդիրը, որ տեսա, որ ինչի մենք այդ ֆիլմը չենք նկարում, այսինքն դա նույնիսկ այս թվայինի հետ էլ կապ չուներ, մենք արդեն էլ ազգային չէինք, մենք արդեն հանգիստ կարայինք նայեինք Պազոլինի ֆիլմը, հանգիստ չգիտեմ Ջարմուշի եւ այլ ֆիլմեր, այսինքն
ու մեր միակ ազգային բաները սիրո դրսևորման մեջ ու ցանկացած ինստիտուտը արդեն այս դարի կամ նախորդ դարի վերջի արդեն միայն այդ ամուսնական այդ վերջի ծիսակարգի այդ պրոցեսի մեջ էր, այսինքն մենք չունենք այդ մշակութային սիրո, այսինքն սերը ստիս մշակութային դրսևորման, այսինքն կենսաբանականը դա սեր չի, այսինքն երբ որ էք անցելա արուն են պրիմատ վիճակում, այսինքն բռնել ինչ որ պետք է արելա ու այսինքն դեռ սեր չկար, սերը արդեն մշակույթի հետ է կապված ստուգումա ու զանազանվեց տարբեր ազգությունների մոտ, այն ինչ որ օրինակները բերում են դեկամերոն եւ այլն, իրանք այն իրանց ժամանակաշրջանի մշակույթի սերն են բնորոշել, մեր ժամանակաշրջանում արդեն նախքան նույնիսկ թվայնացում ինձ թվում արդեն համամոլորակային մակարդակի էր սերը, այսինքն ճիշտ է ազդվում, կարդում էինք այդ ամեն ինչից, բայց մենք դրսևորվում էինք արդեն այսօրվա չափանիշների պահանջարկներին համապատասխան, այսինքն նույնիսկ երեխաքի չունենալու պատճառները, այսինքն զարգացվածության քաղաքական բարձրացման արդյունքներ։ Հիմա այդ նույն այդ վերադառնամ ֆիլմի պահին ինձ թվում է, այսինքն այդ կարիքը արդեն չկա նույնիսկ, այսինքն հետ գնալ ասել ազգայնացնենք, այսինքն կամ չգիտեմ, ես տեսապենց բան կարող սխալվում եմ, որ մեր ազգայնացնենք։ Դուք արդյոք ինչի են այդտենց շատ նկարահանում հարսանեկները, ասենք հայերը շատ սիրում են նկարել հարսանեկները, ոնց են ամուսնանում, ոնց են իրանք պարում, ոնց են հայտարարում, գետույթները շարժում, ինչ են դա ցույց տալու, ինձ թվում է այսօրվա արդեն ցուցադրելու չափանիշն, այսինքն մեր հայկական մենտալիտետի, որ այլ մենք գնացինք, մենք էլ ստեղ հարսանիքն արեցինք, մենք էլ ստեղ բռացինք, տրադիցիա դարձրինք, բայց դա չես կարա ասել, դա հայկական տրադիցիա է, ինձ թվում է դա, այսինքն որտեղ լինեին հայերը, կարող ասենք անեն, բայց 100 տարի հետո կանեն թե չէ, այսինքն այսօր ստեղից գնան Չերեպավեց, կարող անդեղ մի տեղ ճարեն, որ անդեղ ֆրան հարսանիքի կամ չունենք բանանը, բայց դա չգիտեմ ինչքանով կապ ունի, այո, որոշ քոչուտի եկա 100% ամազը, ինչու, որովհետև այդպես է, թատրոնը սոցիալականն է, սոցիալական թատրոն, հիմա մենք մի թատրոն ունենք, հասանիքն է ուտավում, դետաղումը հասկացար քիչ են դնում, բայց դնում են մեկ, հասանիքն է դնում, դա միակ թատրոն, դա մեր միակ սոցիալական կյանքն է, հասկանում ես ինչի մասին է խոսքը, ես հենց այդ ծիսակարգին կարծիքով, օրինակ ասենք, իմ կարծիքով Դավիթը ուրիշ բան ասում, ինքը ասում է, որ մեր կյանքը սոցիալական չէ, դրա համար կինո չէ, հասկանում ես, ինքը սկզբում կինո պիտի դառնա, որ նկարես, որտե՞ս պիտի նկարես, որ կինո դառնա, պատճառի ու հետևանքի բացատրությունը մենք ճիշտ չենք հասկանում, իմ կարծիքով, օրինակ ասենք եվրոպական կյանքը շատ ավելի թատերական է, քան չինական, դրա համար ավելի ազատային միջավայր, այնտեղ ամեն ինչը ոնց են ասում, դախի տակ ատեղի ունենում, 99% կյանքի, իսկ օրինակ ոնց են եվրոպացիները ասել, այդ տեսակի մեծ ազատություն, որտեղ իրանց կյանքի մեծ մասը կարվածել են թատերականացնել, չնայած հիմա ասում են լեգիտիմացնել, ես լեգիտիմացում բառը սխալ եմ համարում, ճիշտ է թատերականացնելն է, օրինակ կարող եմ բերել, էլի, եթե ես օրինակ Քյավառցի հասարակ տղա լինեի, չէի վերցնի Facebook-ի էջում, չէի գրում, այս աղջկան սիրում եմ, որտեղ դրանով ես իմ սերը թատերականացնում եմ, բեմ եմ սարքում, այնտեղ դնում եմ ինձ, դնում եմ սիրած աղջկան ու դնում եմ մեր դրամատիկ հարաբերությունները, այդ բեմի հասկացողությունը կարևորը, հիմա բեմ հասկացողությունը ոնց ասեմ քեզ, դուք չեք հասկանում, Ռուսաստան նորմալ երկիր են միջով Ստալինը, միջով Ստալինը ամեն ինչ չկողեց, բանի տակ, դախլի տակ, այսինքն ոնց ասեմ ձեզ, էլի, երբ որ ամեն ինչ գաղտնի չդարձավ, երբ որ այդ որ բանը պոկերն ասում է բացու փակ,
ճիշտ հասկանաք այդ բաց ու փակ բառերը, էլի։ Եթե մի կարողanak մեր կյանքը բաց կազմակերպել ու տեսանելի, բայց ոչ թե բանի այս մեր ընկերոջ Արմանի տիպի տրանսպարենսիա, ոչ թե մեզ հետևել, դա պասիվա, երբ որ քեզ հետևում են տրանսպարենսիա, էլի, Արման ջան, չնեղանա, տրանսպարենսի, պասիվա, քեզ հետևում, քեզ նկարում են, չէ, ասեն, գաղտնիք է կեզախցիկ տիպը։ Հա, բայց պետք չի վախենալ, որ հետևում են, նկարում են։ Չինաստանը, քո սիրելի, հենց էտա անում ամենաինտենսիվ ձևով։ Ես ասում եմ, որ այդ սոցիալիզմից մենք ժառանգել, եւ դա վատ չի դողի։ Էդու կովեցի տեսա կովեցել։ Ես ասեցի, որ վատ չի, երբ որ հետևում են, քո կյանքը կարևոր է, ուրեմն չի պեն ուզում գլխիդ մեջ դնել։ Դու կարևոր մարդ ես։ Եվ դա դու հիմա ինչքան կարաս ենես բարի ուրիշի հանդեպ, իմ ասածը դա է, թո հետևեն ու տեսնեն, որ դու ինչքան բարի ես, թո տեսնեն, որ դու էգոիստ չես, կապիտալիզմի քննադատություն ամբողջ էգոիզմի քննադատություն է, չէ՞։ Մենք ուզում ենք էգոիստ չլնել, սա էլ հնարավորություն է տալիս, եթե քեզ հետևում են, նշանակում է դու անդադ կարող ես դեմոնստրացիա անել, թե դու ինչքան ալտրուիստ ես, որ դու էգոիստ չես։ Այսա նոր սիրո բանը կորոնավիրուսից հետո, որ դու այլևս էգոիստ չես, դու մտածում ես, այդ դիմակը կրում ես ուրիշի համար, կյանքեր փրկելու համար, դա շատ լավ առիթ է հաղթահարել էգոիզմը, ազգային էգոիզմը, ռեգիոնալ էգոիզմը, անձնական էգոիզմը։ Դա հետևելու սպասի վերջացն է, հետևելու ես ասում եմ, որ դա պետք է հաղթահարվի, ոչ թե հետևելու միջոցով, այլ որ մարդը իր չի համաչում, ասում եմ, ես իմ աղջկա հետ գնամ սրճարան, այդ publicity-ի միջոցով, որ մարդը կամավոր կերպով, ասում եմ, ես իմ կյանքը ցույց կտամ, այլ ոչ թե կներես, ասենք չինացիները ինձ հետևեն, Ադրույսը պետք է դեմոնստրացիա լինի կարակ։ Եթե դեմոնստրացիա չի, բայց հոգախնի չի լինի պրոբլեմնաս որ դե ես ասում եմ, դեմոն է, որովհետև կներես ինձ են լավություն անում, այլ ոչ թե ես եմ լավություն անում։ Ես դրա համար եմ դեմ։ Քինական մոդելը, այդ քինական ես իսկապես օրինակ ասենք թե այդ մոդելի վրա շատ եմ կարևորվում, որովհետև ես ասեցի, գրեցի, կան մարդիկ ում հետևում են, ասենք ես Արմանը կամ Արթուրը, մեզ հետևում են, որովհետև մենք ունենք, ոնց են ասում, մեղավորություն կախաբարկած, բայց Քոչարյանի ու Ծառուկյանին չեն հետևում, ոչ իրանք ունեն անմեղության։ Հիմա դա իմ կարծիքով կարևոր է, էլ ասենք դե։ Հարցը, Արման ջան, ինձ հետևում է, թող հետևում է։ Բայց, երբ որ ես գիտեմ, որ Ծառուկյանը կամ Քոչարյանը չեն հետևում, կամ Չինաստանի կոնկուրսի ղեկավարների, կներես, երբ որ այդ հետևելը ընտրովի է լինում, դա ինքան վիրավորական է, հասկանում, ոչ մեղավոր լինես, ինչ ես խնդրում վրա, որ Ամերիկայում բոլորը բոլորին հետևում են, Տրամփն էլ բանի կա, ոստիկանն է, այս Ֆլոյդի սպանությունը, բոլորը բոլորին հետևում են, հա, բայց Ֆլոյդի սպանություն ցույց տվեց հակառակը, որ մարդիկ ապացուցեցին, որ իրենք կարող են հետևել։ Հա, այդ բայց ոչ միայն իրենց կարող են հետևել։ Դա ուզում ասում, Ամերիկան դրանով լավ չի, որ բոլորը բոլորին։ Հա, այդ ոչ արել եք, մենք արտլավող։ Հա, մենք էլ դուք որ մենք էլ հետևենք։ Ախր խնդիրն է հենց այդ, որ Արմանը չի գնացել։ Մենք ասել ենք, այո, համաձայն, դուք հետևեք, բայց մենք էլ իհարկե մենք հետևում, տենց էլ մենք ենք ձեզ հետևում։ Այո։ Ինչու՞ եք Ֆուկոյի խոսքը դերել են տեքստը որպես Ումբերտո Էկոյի խոսքը։ Ոստիկանն նկարահանում էր անին։ Հա։
Ասեք, որ այդ համարձակային գործարանային բանի մետրոյի մոտ այդ նկարը մինչև մա կդեռ պահպանվել, չնայած լավ խամրել է արդեն, բայց դեռ այն ու լանսում են դեռ այդ մեկ մենք ունենք 30 հազարանոց 25 հազարանոց քաղաքներ իրենց գյուղերով, երկրորդը ասենք միգուցե ասենք մոդելների հետ կապված, բայց ենթադրենք ասենք յուրաքանչյուր գյուղացու, հայ գյուղացու, ենթադրենք Խնձորես գյուղի գյուղացիներին յուրաքանչյուրին տրամադրել ես $50,000, ինքը դա ի՞նչ է անելու, բարոկո տներ կսարքի, բարոկո բանո, մի մասը կգա Երևան, չէ, բարոկոն եւ ռոկոկոն կհաղթեն իրանց ճաշակը, որովհետեւ հարստության դա է, դու խոսում ես հարստություն եւ աղքատություն, չէ՞, բանի մեջ, որ ասում ես գյուղացի նկատի ունես արդեն աղքատ, ես ասում եմ տենց չի կարելի, իրանք աղքատ չէ, ես դրա մասին չեմ խոսում, ես խոսում եմ նրա մասին, թե ինչ պատկերացում ունի մարդը, ասենք այդ գյուղացին, ենթադրենք տվել ես իրան $50,000, ինքը դա ինչը, որտեղ է ներդնելու, ո՞նց է ծախսելու, եթե էգոիստ է երջանկանալու, ո՞նց է երջանկանալու, պատասխանեմ իբրև այդ գյուղի մարդ, եթե ես էգոիստ չլինեմ, այդ փողը կներդնեմ իմ համայնքում, ճանապարհներ կսարքեմ, դպրոց կսարքեմ, չգիտեմ ինչ կլինիկա եւ այլը, եթե լինեմ էգոիստ, ես կսարքեմ բարոկո մի հատ տուն, բարոկո արձաններով կեղծ եւ մեջտեղ բարոկո մեբելով, ու կկարծեմ թե ես հարուստ եմ, այ այս երկու բանն է, որ բանվորի տղեն, սովետի բանվորի տղեն սարքում է բարոկո մի հատ ապարանք, ու կարծում է ինքը բարեգործ է եւ լավն է, այ դա է ծիծաղելի, թե սոցիալիզմի ինչքան սխալ պատկերացում է, որ սովետը դա աղքատության եղած մարդկանց նախանձի հնարավորություն էր տվել, որ նախանձեք, ես էլ ասում եմ, պետք չի նախանձել, ինչն ես նախանձել, բոլորս նույն վիրուսով ենք վարակված, այդ վիրուսը հարուստներին, աղքատներին, իշխանություն, ոչ իշխանություն, բոլորին կարող է, չէ, վարակել, եւ դա է, որ հիմա Լուկաշենկոն դա պետք է հասկանա, այն մյուս դիկտատորները պետք է հասկանան, որոնք Չինաստանը օգնում է, Չինաստանը միայն դիկտատորներին է օգնում, դա արդեն ես հասկանում եմ, բարոկո ունեցող իտալացիների եւ եվրոպացիներին, սա պիտի հաղթահարել, այդ անցյալը, այդ էգոիզմը պիտի հաղթահարվի, որը մենք կարող ենք հաղթահարել, որովհետեւ մենք կարող ենք ասա բանա, ես սիրո թեմայից մենք ինչ որ սահուն անցում կատարեցին մոդելը, ես հենց դրան էի ուզում առնել, բայց սերը դա, սերը ուրիշին գնահատելն է, ցանկանալ որ ուրիշը լինի ինքը իր նման, որ ոչ թե նավիզացիա անես քո բանը իր վրա, այլ ասես որ ես քեզ սիրում եմ, որ դու այդպեսին ես, կա հիմա ասենք կա համայնք, կա համայնքապետարան, համայնքապետարանը անդադ ցույց է տալիս իր համայնքին, թե ինքը ինչքան լավ ծառայություններ է մատուցում, ասֆալտա անում եւ այլն, դպրոցա շինում, եկեղեցի խաչա դնում, չգիտեմ, ջերի հարցա լուծում, շատ հարցերա լուծում, բայց սիրո մասին, սերը ասենք շատերը զարմանում են, գովաբանում են, կուրք են սարքում իրանց գյուղապետին կամ քաղաքապետին, ստեղ ասենք ես ինչի մասին, ես ուզում էի ինչ ասեի, ես ուզում էի մեղադրեի արվեստագետներին, առաջինը ինքս ինձ, այ Հակոբը ասես, չէ, ցույց տան Գորիսում Պոզոլինի բան, ոչ թե պետքա օզոնին տանել, Պոզոլինի ին այնտեղ ցույց տալ, հա, իհարկե լավ կլինի, որ մեկը դրանով զբաղվի, այլ ասենք օրինակ նույն բանը ինչ որ դու անում ես նկարչության մեջ, դա աներ նույն ռեպերը, նույն կինո նկարողը, ասինքն ես մեղադրում եմ արվեստագետներին, ինքս ինձ առաջին հերթ, որտեղ ես ինչքան էլ
ասենք շատ բաներից գոհ եմ կամ դժգոհ եմ, նախ ես գտնում եմ, որ ցանկացած իշխանություն, նույնիսկ ամենալավագույն իշխանությունը, որ այսօր մենք ունենք, մեր ընտրած, մեր սիրելի իշխանությունը, պետք է վախենա արվեստագետներից։ Իսկ մեզնից երբեք չեմ վախեցել, հիմա էլ չեմ վախեմ։ Թող լինի դա կինոռեժիսոր, նկարիչ, երաժիշտ, դերասան, չգիտեմ։ Այնպիսի արվեստ, այնպիսի, չգիտեմ, թող այդ պրովոկացիոն լինի, թող շոկային լինի, բայց մի ուժեղ բան, որ ասենք նույն գնա այդ Գորիսի կարծրատիպը քանդի, այդ փոքր համայնքներում պատկերացումները, իրականության, նախ այդ համայնքներում կամ մտավորականություն կոչվածներ, որոնք հիմնականում ծիրաժավորում են քաղաքապետարանի քաղաքականությունները, լուրերը, ասինքն իրականության զուգահեռ իրականություններ ցույց տվող, ինչպես անել, ասենք հիմա ասում են, չէ, օրինակ ֆրիլանսեր արվեստագետներին ինչի փող տան, իրա կինոնում ա պետ, ինչ որտեղ, հա, դա ճիշտ ա, բայց եթե հանկարծ այդ կինոն դուրս եկա, որ պետք ա, կամ պարզվեց, որ այդ կինոն կա, կամ հիմա այդ նկարը կա, կամ այդ ցուցահանդեսը կա, ո՞նց ենք այդ ինտերվենցիաներ անելու այդ փոքր քաղաքների, այդ համայնքների, այդ յուղերի մեջ, բայց հենց փոքր քաղաքների մեջ, յուղերի մեջ մենք լավ էլ ինտերվենցիաներ անում ենք, լավ էլ գրաֆիտիներ ենք, գիտեմ, իհարկե գիտեմ, իհարկե, ես, հա, գիտեմ, ես իհարկե բոլորին հետևում եմ, ես լավ տեղյակ եմ, բայց կինոյի կարևորությունը, ասինքն այդ պատկերային տեքստի, այդ վիդեոների ու ընդհանրապես ես ինչի համար ասեցի, դրանք ավելի շատ արագ ազդող միջոցներ են։ Ենթադրեք, հիմա Գորիսը ունի դրամատիկական թատրոն, հսկայական շենք է, մնտեղ որ գնաս, ասենք ներկայացումները Գիքորից, մեկ էլ չգիտեմ Նժդեհից, ուրիշ բան չկա, կամ ցուցահանդեսները, կամ տարբեր բաներ, որոնք ասենք մասն են կազմում քաղաքային իշխանությունների։ Հովանես, ես առաջարկություն Ես առաջարկում եմ մեր Դավիթին նշանակել ներածական խոսք մշակութային հեղափոխությունը կրոնավիրուսի պայմաններում համաձայնեցուցող, ես նշանակում եմ Արմանին, որովհետև ես մի բան հասկացա, Արմանը շատ բաներ ուզում ասել, բայց կիսատող է իր խոսքը, նույն էլ քեզ եմ ասում, ու ուզում եմ, որ օրինակ ասենք տարջամի, նաև ներկայանաս, ուզում եմ, որ քո արվեստը ներկայացնես, որտեղ ոչ բոլորը գիտեն, ու նաև մի քիչ պատմես, օրինակ ասենք թե քո արվեստը էլի, ոնց բացատրեմ, ես չեմ ուզում ասել բան էլ, ասենք ես եմ նկարել, եմ նկարել, չէ, ծում արվեստ ինչ-որ ուրիշ բան կուզեմ էր ասեիր, ես դա զգում եմ էլի, հա, ու Արմանն էլ երկե կասի իր ազդեցիկ խոսքը, հա, հա, ու տեղ մենք սկսենք շատ կարևոր խոսակցություն, որովհետև այսօր միակ թեմա ծանվեց, իմ կարծիքով շատ կարևոր թեման, մշակութային հեղափոխության թեմա, հա, Արմանը դրեց, Դավիթը գնաց կրծքով փշմանեց, եւ կարծես թե ասում թե ոնց որ թե բան է էլի, արդեն ծնվել ա, չէ, թեմա, հա, Վարդի, չէ, Հովանես, հա, Վարդան, ես մի հատ ցենս բան մեր խոսակցության ընթացքում էլ մի հատ ցենս միտքել եկավ, իհարկե բանը տեսանք էլի, որոշենք, այս ինչ են ցենս անթա երբ որ խոսում բանը
Նա ինչ է ասում, միտքս ընդհատվեց։ Հա, խոսակցության ընթացքում էլ մի հատ թեմա էլ առաջացավ, կարա կամ դա վերցնենք այս մշակութային հեղափոխությունը, կորոնավիրուսը այն պայմաններում, ոնց որ դու ասացիր ներկայացրել, կամ էլ նախորդ որը անենք, դա անենք, թե մի տեսակ մոդելներից հետաքրքիր խոսակցություն գնաց, որը օդում կախված մնաց, որովհետև այդ թեմայից չէինք խոսում, էլի մենք։ Դրանից խոսանք հետո բան անենք, դրա անցնենք բանին մշակութին, թե մշակութից խոսանք հետո մոդելներին։ Ինչ մոդելներ, Հովիկ, ինչ մոդելներ։ Մոդել, սոցիալիստական մոդել եւ այն, այդ որ խոսում ենք, հրայրը մի երկու բան ասեց ու քեզ հետ էլի խոսում են ու հետաքրքիր տեղ մտակ, բայց ընդհատվեց դա, որովհետեւ թեման ուրիշ էր էլի։ Ասում արդյոք վերադառնանք այդ խոսակցությանը մի հատ, հրայրը որ սկսեց ու հետո մյուս այն շաբաթ արդեն նոր բան մշակութային հեղափոխության մասին խոսանք։ Ես միաձեռնում եմ, որ Քոչունցը հանդես գա, որ շատ Դավիթ Քոչունց, նա որ կարևոր է մեր համար, որ մենք կարևորում ենք, չէ՞, Գորիսը ու կամ մյուս տեղերը։ Ես ճոմեմ թարմ տեղերով մենք գնանք, դա շատ կարևոր է։ Ինքը ասեց, Արմանը ասեց, որ ինքն է դա ինքը ասել է կոմի, երկե ասենք, թե ես է կասեմ, ինչ բան է, երկե փորձեմ դեռ հակառակ բաներ ասել, դասի մենակ բան չանի չներեք, հա, ուղղակի ես համարում եմ, որ այստեղ ես Քոչունցին Facebook-ով շատ եմ կարդացել։ Ինքը ասելիք ունի։ Արման ջան, գեթե մենք կարողանանք աջակցել, դա հրաշալի բան կլինի։ Համաձայն եմ, ես համաձայն եմ, իհարկե, հա, Դավիթը շատ հետաքրքիր մարդ է եւ տենց ակտիվ եւ մշակութային հարցերը իրան իսկապես հետաքրքիր է։ Ուղղակի ես կուզենայի, որ Դավիթը կարողանա ասել, թե այդ որ պրոգրեսի մեջ ինչ է պատկերացնում, ասենք ինչ պիտի դառնա։ Նայ, քարանձավներից մարդիկ դուս են եկել, ապրում են տների մեջ, ու հետո ինչ պիտի լինի։ Քարանձավ։ Հիմա ես վատ վիճակի մեջ եք դրե։ Հիմա ես միշտ լսել եմ ու նախընտրել եմ լսել այս վիդեոները ու քննարկումները։ Վաղվանից պետք է գնամ ժավելի ցեխում բան որ աշխատեմ։ Նկարիչի վիճակը։ Չէ, նորմալ է, դե ահագին գործ եմ մանեկ, մի հատ նորմալ գործ եմ գտե, որ մի քիչ ավելի նորմալ է ամեմատաբար։ Ինչ վերաբերում է իմ արվեստին, Արմանը լավ ծանոթ է, Արմանի հետ վաղուց ենք ծանոթացել, իսկ COVID-ի վիճակի հետ կապած, ես որ ասում եմ յուրաքանչյուր գյուղացու $50,000 փող տաս, ինչի համար, ես դա ուրիշ բան եի ուզում ասել, վերջ չկարողացա ասել, ասենք ես ենթադրենք ունեցել եմ 2 տարի առաջ այդքան փող, ոչ մի բան չի փոխվել, հիմա էլ չունեմ, գնալով բան որ աշխատեմ, բայց սիրո հարաբերությունների մեջ ոչ մի բան չի փոխվել իմ ընտանիքում, բայց չի փոխվել արվեստի շնորհիվ, իմ արվեստագետ լինելու շնորհիվ, որտեղ տնտեսական խնդիրներ, բան խնդիրներ միշտ կան, ես այդ արվեստի այդ բանն եմ ուզում հասնի այդ հասարակ մարդուն, որ ինքը, օրինակ ասենք մեր մինչև COVID-ը մեր հողամասը, փոքր հողակտոր ունենք, Արմանը տեսել է, ծաղկանոց էր, մենք կարանձինից հետո որոշեցինք 2 վեդրո կարտոշկա ցանենք, ասինքա նենց չի, որ մենք սովի առաջ ենք կանգնելու, բայց այդ ցանելը, բանը, այդ մտորումները, այդ մտածելը, բան, այդ ամեն ինչը, հիմա 2 վեդրոից ասում են 6 վեդրո կարտոշկա դուրս գալու մինիմում, հետո ես սկսեցի այդ գյուղատնտեսական բաներ ուսումնասիրել, որոշեցի սունկ աճեցնեմ, այդ ընթացքում իհարկե իմ բլոգնոտում ես նկարում էի, հա, ես չեմ հասկանում ինձնից ինչ եք ուզում,
ասենք ես ինչ ասեմ, ինչ անեմ, ես քննարկման մասնակցում եմ։ Ինչո՞ւ ես շատ կարկ է դա, շատ լավ։ Նախևառը Դավիթ ջան, մենք ուզում ենք Դավիթ։ Ձեզ ինչ որ բան պահանջներ չունեք, բացարձակ։ Այո։ Ինչա՞, Գալյան, կտրտես ցայնդ, հələ։ Հա, ասեմ ուզում եք Քոչոնցին իր ամբողջությամբ կարտոշկայի հետ միասին։ Ես չեմ կարողանա, օրինակ այդ քեն չեմ ծածկում, որ կարելի է մարդուն անջատել իր կյանքի։ Ու դեմ բանից էլի, երբ որ ես տեսնում եմ Քոչոնցին, իսկապես հիանում եմ իրան, նո՞, հիանում եմ իրան։ Չէ, ես կարտոշկայի հետ որովհետև օրինակ ասենք երբ որ Կարիամիկին է նախքին հաշ դրել, ինչպես են ապրում արվեստագետները, ուշ մեկը Մարինեն, Կարոյան։ Ինքը դրա մասին է, ոնց, և ինձ թվում է, օրինակ ասենք, մենք երբեք չպետք է մոռանանք դրա մասին, ոնց են արվեստագետներն ապրում, բայց հատկապես ինչպես են ապրում արվեստի քննադատները ընկերներին։ Չմոռանաք արվեստի քննադատներին հիշել, նույն արվեստի քննադատներին հիշել։ Ես ու ահա շատ հավես բան կլինի, շատ նենց ավանգարդիստական բան կլինի, համկարտոշ կենամում ծավել է, ու ես ու ահա հաջորդը սկապես կարողանա համար հակոպն էլ, ոնց նայում եմ իրա դեմքին, շատ էին հայում հայում։ Հակոպը ուղղակի չես թողում ասի։ Ահա, ես բայ ես ինչի ասում։ Հակոպյան ասի։ Չէ, ուղղակի Դավիթի հարցադրմանն էի ուզում պատասխանել, որ գյուղացին 50-50 հազար դոլար տալը շատ սխալ բան է, ու դա հաստատել են վաղուց, այսինքն ավելի լավ է գյուղացուն ու կան է ձեր սոցիալական ծրագրեր Հայաստանում գործող, որ գյուղացուն տալիս են բիզնես ավելի շատ, չոր ասենք ֆերմայի հնարավորություն տալ։ Հա, որտեղ հասկացել են, երբ որ փող են տալիս այդ մարդը ծբխում է, դա ապացուցած է թեորեմա, այսինքն պետք է իրան հնարավորություն ստեղծել այդ 50,000 ինչ-որ միտև աշխատել։ Ես մի բան, ասինքը մի հատ կարևոր պահ կա, ես մի քիչ լավ չեմ խոսում, ասինքը մի քիչ նայես բաներ ասեցինք, վաբշե վատ կխոսամ, այս պահը, որ ասինքը մենք գիտենք, որ ոչ մի բան այդքան չի տոտալիզացրել մարդկությանը, ինչքան որ տեխնոլոգիաները, բայց ասինքը հումանիտար պահը, հումանիտար ասածը այն նրա մասին չի, թե ոնց են գորիսեցիները պաշտում բակունցին կամ նրան ցիտում, ասինքը օրինակ այդ կարտոշկի պահը, բան եւ այլն, ես ինչ եմ ուզում ասել, այս հումանիտար մոմենտը մեկ էլ արվեստագետի այդքան գաղափարական բաների մեջ չմտնելը, որ ավելի կարևոր թեկուս փոքր, բայց պրակտիկը բաներ անենք ու
կարող է հիմա ես անում եմ մի բաներ, որոնք շատ ժամանակավրեպ են եւ անկար հետո կարող է կարևոր չլինեն, բայց այս պահին մեր երկրի, այս մեր վիճակի մեջ, այս process-ի մեջ գտնում եմ, որ դա պետք է անեմ, թեկուզ դա մի մեծ բան չի։ Կարծես հենց այդ դրա մասին էլ ուզում եմ, որ խոսես։ Ես ենք ես մի հատ բան ասեմ, ես Սևանից եմ ու այն հարցերը, որ Դավոն ասում է, իմ համար էլ շատ հարազատ է, որտեղ ես ինքս կոնֆլիկտ ունեմ ընդեղի, հա, մտավորականների հետ ու ինչ-որ խոսակցություններ կա ու բան մտածում եմ, որ ես էլ իմ անձնական փորձը ինչ-որ տեղ կարամ կիսեմ ու ավելի ծավալ եմ դառնա խոսակցությունը, որտեղ արդեն տարածքային բաներից մի քիչ դուրս են գալի, հա, Գորի, Սևան, Երևանի ինչ-որ փորձ կա։ Խոսքով ես սուպեր։ Այդ սուպեր ֆորմատը ինչ որ առաջանում, կարելի է այդ տենց ռեգիոնալ բաների հետ կապված տեղային խնդիրների ու դեղ, ասենք, արվեստագետի պոզիցիայի հետ կապված տենց խոսակցություն ծավալ։ Մնացան մարդկանց, ովքեր այդ Սևան քաղաքում որ չափ փորձում են մշակութային հարցեր լուծել ու տեսնեմ, եթե իրանք էլ կմնան ավելի հետաքրքիր կլինի, որտեղ այնտեղ անձնական իրանք փորձը կարան կիսեն, որպես հենց մշակութային խնդիրներ լուծելու վրա են աշխատում, էլի այդ մարդիկ։ Ստոմա սուպեր կլ։ Բաքի, ես Գրիգորի կամ Դավիթ։ Արամն էլ Սևանից, Արամին գիտես։ Ահա Թարվերդյան։ Հա։ Ես կարծում եմ ինքն էլ կարար միանար, եթե մենք նոր ոնց որ թե նոր ֆորմատ ենք բանանում, մշակտային ապակենտրոնացումը կորոնավիրուսի համաճարակի պայմաններում, ասենք մշակտային հեղափոխություն, այո հեղափոխություն կորոնավիրուսի պայմաններում պայմաններում, այո, ապակենտրոնացումը սաղ կպցնենք իրար մշակութային հեղափոխության ապակենտրոնացումը պայմաններում, հա, այո, մենք նոր խորագիր կարող ենք հիմի վերցնել ու այդ խորագրի տակ մեր բաները կազմակերպենք, այո, նոր, լավ, շատ լավ, լավ, ուրեմն կհանդիպենք Արման ջան, հատկապես քո արդյունքը սպասում եմ։ Դավիթ կներես, Վարդան կներես, Դավիթը բան Արթուրի հետ բան հեռախոսները կապվում է, չէ՞ դուք Արթուր։ Հա։ Արմանի հետ։ Արթուր։ Արթուրի հետ եմ։ Ես Դավիթի հեռախոսի համար չունեմ, բիկոյ, բայց Արմանի հետ ունեմ, բայց Facebook-ով մենք կարանք ընդհանուր բան չատ Facebook-ով։ Facebook-ով իմ մոտ Facebook-ի խնդիր կա, էլի ես չեմ կարողանալ բանանալ, դրա համար եմ ասում։ Դա կարող ես նույն պլատֆորմը օգտագործենք։ Դավիթը, Գրիգորը, Արմանը և մյուս Սևանցի Ընտրայանը, Գրիգորը որ կա, որտեղ, հա, բայց, հա, դի բոլոր կարող օգտագործել, որպեսզի կներես ասենք թե, չգիտեմ, կամ ենք ընդհանուր մի բան, ու շատ կլնի, կագոն իհարկե կղեկավար է բոլորը։ Չէ, բայց Բալաշակիսորը ինչես աշխատանքային հանդիպում անենք, ինչ որ աշխատանքային հանդիպում անենք, ինչ որ չորեքշաբթի։ Հա, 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 կարելի է, մինչև չորեքշաբթի մի հատ քննարկում ունենանք։ Հանդիպենք, քննարկենք, հա, սենց է, սենց է։ Բայց այդ քննարկումը ոնց լինի, օնլայն թե ռեալ։ Չէ, օնլայն, դեռ քանի որ իրենքի պատրաստության Հայ իդեա ֆորմատի հետ կապված պատմությունը։ Բան, Արթուր, հատուկ ինչ որ բաներ մի արեք, է, հատուկ հանդիպենք, հատուկ քննարկենք։ Մի հատ ճշտ է, վերնագիրը հետո հրավերը ոնց ենք անում, ու վсё, այդ նկան բան մնացածը ընդհանրապես ճշտ է ասում, հա, ինձ էլ ասում, կարիք չկա, ամեն Դավիթը ասեց, չէ՞, որ ինքը զբաղված է, պիտի աշխատի։ Այո, դեպքում ես էի ուզում ասեի, վեցից հետո եմ ազատ։ Եկեք ուրեմն մի անգամից, մի լոպե մի բան ասեմ, եկեք ուրեմն
Վեցի Դավիթ Միրոպը, Արթուր Միրոպը, Դավիթ, սպասի, ես քեզ բացատրեմ, Հովջան, ուր ես, դու շատ ճիշտ ես, ոչ մի ավելորդ բան պետք չի, բավական է, որ երկուսի անունը, որ Դավիթ Քոչյունց և Գրիգոր Մուրադյան, Գրիգոր Մուրադյան, Դավիթ Քոչյունց, մշակութային հեղափոխության թեմայով, կորոնավիրուսի ժամանակ, հաջորդ չորեքշաբթի, իրանք արդեն իմացան, չէ, որ կորոնավիրուսից առաջ մի հեղափոխություն էր, մի կյանք էր, այդ թեման ինձ թվում է Հայաստանի, չգիտեմ, անկախության օրվանից կա, ժամը 4-ին հարմար է քեզ չորեքշաբթի օրը, թե դու աշխատանքի մեջ ես լինել։ Ես կիրակի մի հանգստյան օր ունեմ, կիրակին է, մնացած աշխատանքային օրերը 6-ից հետո եմ ազատ լինելու։ Իմիջայրոց վաղ առաջին աշխատանքային օրը, ես հատում եմ ընտում Դավիթ ջան աշխատանքային օրվա հետ կապված առաջին, բայց ուրեմն ժամը պետք է փոխենք, հա ժողովուրդ, տես Դավիթը 6-ից հետո, երևի 7-ին կամ 8-ին հա քեզ հարմար լինի Դավիթ, ոնց է հարմար քեզ, հա 7-ին 8-ին շատ հարմար է, 6-ին կգամ, 7-ին 8-ին, հա 8-ին երևի, 8-ին շատ լավ, 8-ին գրենք, ժամը 8-ին լավ է, լավ, ժողովուրդ, 8-ին շատ լավ, իմանան, որովհետև մենք միշտ 4-ին ենք անում, երևի ժամը չի հարմարում, պետք է առհասարակել փոխենք, 8-ին շատ լավ, 8-ին անենք ուրեմն, շատ լավ, դա Գևորգ 8-ին հարմար է, Գևորգ ջի, Գրիգոր, Գրիգոր, հայտնի արվեստագետներին չեն ճանաչում, ես ինչը, հետ եք ընգետոք ժամանակ, Արման ջան, քիչ չանաչում եք, տեղնենք վեր, տեղը չենք վեր, հիմա տեղնենք վեր, Արման ջան, ձերանում ենք պատրաստ, ձերանում ենք սիրելիս, Գևորգ չենք ճանաչում, բողոքում ենք, որ Գորիսում կինո դեսի, շատ լավ, ինձ թվում է շատ լավ անցավ, այսօր շատ կայֆ էր, դե լավ, շնորհակալություն, շնորհակալություն, շատ ուրախ եմ, բոլորից տեսություն, մյուս չորեքշաբթի, ստեսություն, բակա, բակա,